Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերի իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում տեղեկացված։ Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել, Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել, կզրուցենք Մոսկվա, կապ հաստատելով Կանադա, մեկնաբանություն ստանալու համար կապ կհաստատեմ Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ստեփանակերտ։ Այսօր ուրեմն պիտի խոսենք Բուենոս Այրես, կզրուցենք Լոնդոն, միանալու ենք Ստեփանակերտ, Միացել ենք Ֆրանսիա։ կզրուցենք Հոլանդիա, Ամստերդամ, քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Միացել ենք Ուկրաինա։ այժմ կապ եմ հաստատելու դոժդի գլխավոր խմբագիր Ծիխենձիպոյի հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուր հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։
Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հեռանկարներ են բացվել։ Բայրամովը շեշտել է, որ հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը պետք է հիմնվի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ սահմանների անձեռնմխելիության փոխադարձ հարգանքի վրա։ Ադրբեջանի արտգործնախարարը հայտնել է, որ Բաքուն վճռական է շարունակելու զարգացումը, որը նպաստում է տարածաշրջանի համար ավելի ապահով եւ բարեկեցիկ ապագայի կերտմանը։ Հյուրս հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մերաբյանն եմ, սիրով ողջունում եմ, պարոն Մերաբյան, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Հասկանանք մի կողմից Բայրամովի այս հայտարարությունը, մյուս կողմից մեր փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հրավերը եւ դրա ընդունումը, դրան զուգահեռ սահմանային լարվածությունը Ադրբեջանի կողմից, թե հայ-ադրբեջանական սահմանին եւ թե շփման գծում, այս ամենը ինչ է նշանակում, համեցեք։ Այս ամենը նշանակում է հետեւյալը, որ այնուամենայնիվ իրոք որ այստեղ կարելի է համաձայնել Ադրբեջանի արտգործնախարարի հետ այն մասով, որ հեռանկար կա։ Սակայն այդ հայտարարությանն ամբողջապես պետք է վերաբերվել, եթե լավատեսությամբ, ապա չափազանց զգուշավոր, որովհետև շատ օրինաչափական հարց է առաջանում, բա ինչու է կրակում այդ դեպքում այդ հեռանկարի վրա, ասենք, երասխի ուղղությամբ, հա? Կամ, ասենք, այն Լենինյան շաբաթ օրյակի գերանի նման դրոշը գրկած ինչի եք բերում, ասենք, կամրջի հակառակ կողմը, որ հետո ձեր վրա էլ կրակահերթ արձակեն ձեր ռուս դաշնակիցների հետ միասին, հա? Այսինքն այս ամեն ինչի մեջ այնուամենայնիվ երկակիություն կա, սակայն սա հայտարարություն է, որը նաև արվում է Վաշինգտոնյան հանդիպմանը ընդառաջ, սա եւս պետք է ուրեմն անպայման ֆիքսել, որը Ադրբեջանը հետաձգել էր իբր տեխնիկական պատճառներով, բայց այս միջակայքը նշանակված օրվանից մինչ հանդիպման օրը Ադրբեջանն Ադրբեջան չէր լինի, եթե չփորձեր կապիտալիզացնել հօգուտ իրեն, նախ իր այդ տեխնիկական պատճառներով հետաձգումը փորձեց վաճառել ռուսների վրա, փորձելով ահագնացնել ճնշումը հայկական կողմի վրա ռուսների ձեռքերով։ Ռուսները չխորշեցին նույնիսկ անմիջական մասնակցություն ունենալ մի խայտառակ միջադեպի այդ դրոշի կանգնեցման անհաջող փորձը այդ Լաչինի միջանցքում Հակարի կամրջի վրա, որը բերեց նրան, որ 91 թվականից հետո առաջին անգամ հայկական զինվորականները ուղղակի կրակ բացեցին ռուս զինվորականների ուղղությամբ եւ դրանից ժամեր անց նույնպես ընդհանրապես անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ռուս դեսպան այդ գրոտեսկային պերսոնաժը կանչվեց արտգործնախարարություն եւ այնտեղ նրան բավականին տհաճ զրույց ուրեմն սպասվեց եւ այդ զրույցի ընթացքում ինչպես պաշտոնական հաղորդագրությունն է ասում, խիստ դժգոհություն հայտնվեց Ռուսաստանի դեսպանին, Ռուսաստանի զինված ուժերի այդ զինծառայողների ներգրավվածության պատճառով հօգուտ Ադրբեջանի, ուրեմն այդ պայմանավորվածությունները խախտելու այդ միջադեպի մեջ։ Բայց Զախարովան էլ ասում է, որ դելիմիտացիա տեղի չի ունեցել եւ դրա արդյունքում է տեղի ունեցել այս միջադեպը։ Զախարովան եւ իր շեֆը առանձնանում են նրանով, որ իրենց արտաբերած 10 բառից 11-ը սուտ է։ Հենց այդ հարաբերակցությամբ եւ այստեղ Զախարովա մեկնաբանելը թվում է թե անիմաստ զբաղմունք է։ Այո, Զախարովան նրա համար է, որ ասի, որ իրենք կապ չունեն Զախարովայի
փիլիսոփայությամբ ամբողջ աշխարհը վատն է լավն են միայն իրենք, հա, եւ մի երկու իրենց ագենտի երկրների եւս կամ ագենտ հանդիսացող բռնապետություններ։ Տեսք մնացածը վատն են, անբարոյական են եւ այլ եւ այլ։ Այդ ամեն ինչը մենք գիտենք։ Նաև հորդորում է մեզ հատկապես լրատվամիջոցներին սխալ տեղեկատվություն չտարածել։ Փաստացի կադրերում երևում է թե ինչ է անում Ադրբեջանը Ռուսաստանի հովանու ներքո, այս դեպքում խաղաղապահների դեռ մի բան էլ Զախարովանը հոխորտում։ Չասեց իսկ այդ տեսանյութն ինչ անենք։ Թող դա էլ ասեր, բայց տեսանյութի հետ ինչպես վարվենք։ Տենց դատարկախոսությունը ուղղակի այստեղ խոսում է միայն եւ բացառապես ցինիզմի մասին։ Հա, ուղղակի չի կարելի մարդկանց ընդհանրապես իսկ հայ ժողովրդին մասնավորապես մարդկանց մտավոր ունակությունները այդ աստիճան թերագնահատել, հա։ Ո՞ր Մերաբյան, դեկտեմբերից ադրբեջանական պսևդո, հա, բնապահպանները կարծես 120,000 բնակչի համար ողբերգական իրավիճակի սկիզբ դրեցին, հումանիտար ճգնաժամի։ Դեկտեմբերից այդ ամենը շարունակվեց, հետո արդեն 7-8 օր է ընդհանրապես արգելափակել են երթևեկը մինչև այդ ռուս խաղաղապահների միջոցով հումանիտար, հա, միջանցք եւ առաջին անհրաժեշտության պարագաներ ապրանքներ էին մատակարարվում Արցախ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչների միջոցով ուղեկցությամբ, աջակցությամբ հիվանդներն էին տեղափոխվում Հայաստան առաջին անհրաժեշտության բուժօգնություն ստանալու համար, հիմա այդ ամենը խափանված է։ Այս հումանիտար ճգնաժամի սկիզբը դրվեց, ինչպես նշեցի, դեկտեմբերին։ Հիմա եթե այսպես շարունակվի, ողբերգության է այս ամենը հանգելու, այսինքն Արցախում տագնապալի իրավիճակ է, բայց կարծես իշխանությունները, կարծում եմ ինձ հետ կհամաձայնեք, որևէ ադեկվատ գործողության չեն դիմում։ Մեր իշխանությունները, Արցախի իշխանությունները։ Դե գիտեք ինչ, առայժմ Արցախի իշխանության կամ իշխանամերձ շրջանակներից ես տեսա ընդհանրապես իրավիճակից չբխող հայտարարություններ, իսկ ոմանց կողմից էլ ինչ-որ հոխորտանք այսպես ակնարկով Հայաստանի ղեկավարության հասցեին։ Ես ուզում եմ ուղղակի այդ մարդկանց կոչ անել մի քիչ պատասխանատվություն վերցնել իրենց վրա, հա։ Եթե իրենք խոսում են Արցախի ինքնուրույնության, ինքնիշխանության մասին, ապա գոնե հարգանքով վերաբերվեն իրենց ինքնիշխանությանը եւ իրենց կողմից կառավարվող ժողովրդի, հա, որից նրանք կարծես թե մանդատ են ստացել եւ գործում են ըստ այդմ, որ մի քիչ պատասխանատվությամբ վերաբերվեն այդ ժողովրդի նկատմամբ, որից նրանք ունեն մանդատ եւ քիթները չխոթեն իրենց չվերաբերվող հարցերում կամ հարցերում, որից նրանց խելքը չի հասնում։ Դա մեկ, երկրորդը Արցախի իշխանությունը դեռ չի հասել գիտակցության այն աստիճանի, որ խնդրեմը տեսնի ամբողջությամբ։ Սպասիբա Ռասիա փիլիսոփայության մեջ այս հարցը լուծում չունի, այդ փիլիսոփայության մեջ այս հարցը ավելի ողբերգական երանգները ստանալու բոլորիս համար, սակայն ամենախոցելի վիճակում լինելու են հենց արցախցիները։ Ես այնուամենայնիվ հույսս չեմ կորցնում, որ Արցախի ղեկավարությունը կգա այդ գիտակցման, որ Ռուսաստանը ոչ թե խնդրի լուծում է, այլ Ռուսաստանն այնտեղ խնդրեմ է, որը պետք է լուծվի, ավելին թիվ 1 խնդրեմն է այնտեղ, որից ածանցվում են մնացած այլ խնդիրները։ Եթե չկա այդ գիտակցություն, այս հարցը լուծում չունի, այդ հարցը կլուծեն ջարդելով ուղղակի, քաղաքականապես ջարդելով, հա, որովհետև դժվար է վարել քաղաքականություն, որը շահկապված չէ
եւ չի բխում իրողություններից։ Քաղաքականությունը ոչ թե սա ուզում եմ, սա չեմ ուզում ընտրություն է, այլ դա քրտնաջան հետևողական աշխատանք է իրողությունների հետ եւ իրողությունների պայմաններում։ Պարոն Մերաբյան, Եվրամիության դիտորդները սիսիանում են Արցախից կարծես ոչ մի համարժեք գնահատական կամ արձագանք չկա։ Ինչ է ակնկալվում Արցախից, որը պետք է լինի Արցախի կողմից գործողությունը, Արցախի իշխանության ներսում չկա գետ մեկը, որը կարող է ճգնաժամային այս իրավիճակից ելքեր հանգուցալուծում ապահովել։ Խոսում են ծրագիր ունի Սամվել Բաբայանը, ուրեմն պետք է ճանապարհ հարթել Բաբայանի համար, որպեսզի նա իր ծրագիրն իրագործի։ Գալիս ենք երկրորդ կետին այն ամեն ինչ կուզենայի, որ նշեի, դա այն է, որ առաջինը դա պետք է լինի բանաձև, որտեղ կա մինուս Ռուսաստան տարը, եւ երկրորդը Արցախը շատ կարևոր է այստեղ, որպեսզի իր քայլերը ներդաշնակեցնի պաշտոնական Երևանի հետ։ Եվ հասկանա այնինչ, որ ձեռնատու է պաշտոնական Երևանի տեսակետից, հայկական շահերին է ձեռնատու, ապա այդ նույնը ձեռնատու է նաև ապրիորի ձեռնատու է Արցախին։ Եվ այստեղ իրենք պետք է հնարավոր բոլոր օգուտները կարողանան կամ կարողություն ձեռք բերեն քաղելու։ Նույնիսկ եթե դա դուր չգա ռուսներին։ Տվյալ դեպքում նրանց արձագանքի բացակայությունը պայմանավորված է միայն եւ բացառապես Ռուսաստանի գործոնի չարորակ ներգործությամբ Արցախի վրա։ Սա մենք պետք է ֆիքսենք։ Եվ ցավոք սրտի Արցախի իշխանությունները այդքան սթափություն, համարժեքություն եւ նույնիսկ քաջություն չեն ուզում դրսեւորել ինչ-ինչ նկատառումներից ելնելով, որը ես չեմ ուզում մանրանալ, բայց այդ ամենը չեն դրսևորում իրենց անուններով կոչելու համար։ Իսկ սա պրոբլեմ է, լրջագույն պրոբլեմ է։ Եվ պրոբլեմ, որը նրանք դնում են նաև արցախցիների ուսերին, որոնք այս զրկանքները կրում են հանուն ինչ-որ իդեալի, հանուն որի նրանք այո պայքարել են տասնամյակներ եւ նրանք կապ չունեն այն ռուսական քաղաքականության պրոքսիների հետ, իսկ ոմանք էլ ուղղակի այդ շահերը սպասարկող այդ ծառայամիտների հետ, ովքեր հարամել են ամեն ինչ թե Արցախի ներսում, թե Հայաստանի ներսում անցած 20 տարիների ընթացքում։ Այստեղ լուրջ խնդիր կա։ Բայց համաձայն եք, որ միանգամից Արցախի իշխանությունը, թե արցախցիները չեն կարող շնորհակալություն Ռուսաստանի փոխարեն անմիջապես, ասել ցտեսություն Ռուսաստան։ Բայց Եվրամիության ակտիվությունը օբյեկտիվորեն բխում է Արցախի շահերից, թե ոչ։ Իհարկե բխում է։ Եվրոպական ներգրավվածության մեծացումը, այս Վաշինգտոնյան փուլը բանակցությունների, դրանք նպաստում են հարցի լուծմանը, թե չեն նպաստում։ Համընթաց են դրան, թե ոչ։ Այս ամենին պետք է գնահատական տրվի։ Արտաքին գործերի նախարարությունը Արցախի որ կա, այո, պետք է շատ ուշադիր արձագանքի այս բոլոր զարգացումներին։ Կարող է դա չանի նախագահը։ Ես չեմ խոսում էլ այնտեղ այդ խորհրդարանում հավաքված տարօրինակ զանգվածի մասին, որը մերթ դասեր է տալիս հայրենասիրության Հայաստանի Հանրապետությանը։ Դրանց մասին ես չեմ ասում, բայց այսպես ասենք Արցախի ղեկավարության adekvat սեգմենտը այո պետք է ամեն ինչին եւ ականջալուր լինի եւ համարժեք արձագանք, որովհետեւ դա բխում է այո այնտեղ ապրող այդ 120,000 մեր հայրենակիցների շահերից։ Արվում է դա, ոչ չի արվում, ցավոք սրտի։ Պարոն Մերաբյան, Պաշտպանության նախարար Սուրեն
Պապիկյանը հանդիսավոր ընդունելության է արժանանում Ֆրանսիայում, ունենում է շատ կարևոր հանդիպումներ, քննարկումներ, դրան զուգահեռ մեր արտգործնախարարը Արարատ Միրզոյանը Մինսկում մասնակցում է ՀԱՊԿ արտգործնախարարների նիստին, հանդիպմանը, սա արդյոք անլուրջ չէ, կհամաձայնեք, որ միանգամից պետք չէ ինչ-որ հարաբերություններ խզել ՀԱՊԿ անդամ պետությունների հետ, պետք է հարաբերություններ ունենալ և այդ հարաբերությունները զարգացնել բոլորի հետ, բայց… Ես համաձայն չեմ, որ բոլորի հետ պետք է զարգացնել այն գործընկերների հետ, որ դե ինքնանպատակ զարգացում չի կարող լինել, ասենք Բելառուսի հետ ի՞նչն եք ուզում զարգացնեք, հա? Կամ Ռուսաստանի հետ էլ ի՞նչ է զարգացնեք։ Մի կողմից տեսնում եք, որ պրոբլեմա, կրակում եք իրանց վրա, մյուս կողմից էլ բերում եք, չգիտեմ, Դոմ Մոսկվի եք բացում, Մեղրիում, հա? Ամբողջ Հայաստանը այդ աղբով, չեկիստական աղբով լցրել եք իբրև թե հայ-ռուսական մշակույթային, չգիտեմ, մեկ մյուս, ինչ մշակույթ։ Կորեք գնացեք դուք էլ ձեր մշակույթն էլ։ Այդ չեկիստական որջերը փակելա պետք։ Ինչ Ռոսատրուդնիչեստվո, ինչ բան։ Խոսում եք 5-րդ շարասյունից։ Ովքեր են հավաքագրում այդ 5-րդ շարասյունը։ Եվ ինչով են հավաքագրում, ինչ ճանապարհով են հավաքագրում, այդ ենթակառուցվածքը փակել է պետք։ Եթե պետք է սրանից ավել բացատրեմ, ուրեմն երևի պետք է չբացատրեմ արդեն։ Ի վերջո, գոնե ուրիշ բան չէ, լսեք ձեզ ենթակա հատուկ ծառայությունների այն հայրենասեր ներկայացուցիչներին, որոնք անկասկած կան, եւ տեսեք նրանք ինչ կասեն ձեզ։ Եթե չեք կողմնորոշվում, թե ինչ որոշում, ինչ պետք է ընդունեն, թե չէ, ինչ բերում են, ստորագրում եք, ինչ առաջարկում են, համաձայնում եք, ուր կանչում են, գնում եք, տես չեղավ։ Դա այդքան դժվար է կողմնորոշվել։ Ես չգիտեմ։ Հատկապես 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո այն իրադարձությունները, որոնք զարգանում են Հայաստանի, Թուրքիայի, Հայաստանի, Ադրբեջանի, Հայաստանի, Ռուսաստանի միջև, նաև այս ֆոնին աշխարհաքաղաքական այդ գլոբալ զարգացումներն ու անվտանգության ճարտարապետության փոփոխությունը պետք է մեզ արդեն հիմք տային հստակ կողմնորոշվելու եւ դիրքավորվելու։ Մի տենց սիմպտոմ կա բժշկության մեջ, էլի, աուտիզմը կոչվում, էլի, հասկանում եք, երբ որ մարդիկ ուղղակի մարդկանց վարքը պայմանավորված չի միջավայրով կամ կողքը տեղի ունեցող բաներով, հա։ Մարդը կտրված է միջավայրից, մտովի, հա։ Ինձ մոտ այդ սինդրոմն է հիշեցնում այս ամենը, հասկանում եք։ Ցավալիորեն։ Մի կողմից Հայաստանի վարչապետը գալիս է ազգային ժողովի քննիչ հանձնաժողով, որը եւ ըստ էության համաձայնում է ուղիղ եթերում ցուցմունք տալ պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովին։ Հա, մի պատերազմ, որի ժամանակ ինքն է եղել գլխավոր հրամանատար։ Ինքն է գալիս այնտեղ եւ համաձայնում, որ դա արվի բաց ռեժիմով։ Եվ խոսակցությունը դեռ պետք է շարունակվի։ Բայց այս ընթացքում Հայաստանի վարչապետը նախ բացում է բավականին ուշագրավ հանգամանքներ կապված 44-օրյա բուն 44-օրյա պատերազմի հետ կապված, նաև բացում է նաև շատ ուրեմն փակագծեր կապված ընդհանրապես բանակցային գործընթացի հետ։ Ըստ էության դրանք ոչ թե մեզ համար գաղտնի էին, չնայած այստեղ սենսացիոնն այն էր, որ ռուսները պատերազմը կանգնեցնելու համար մեզանից նաև ուզում էին, որպեսզի ռուսական այսպես կոչված խաղաղապահ զորքերը, իսկ ըստ էության օկուպացիոն զորքերը նաև հայտնվեին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Սա շատ ուշագրավ ուրեմն արձանագրում էր եւ բարձրաձայնում ամենաբարձր մակարդակով
Սակայն այն ինչ որ շարադրվեց այդ ժամանակագրությունը, այդ պատճառահետևանքային կապերը, որոնք ներկայացվեցին, այդ ամենը ցույց է տալիս մի բան, թե ինչպես է Ռուսաստանը վարել եւ վարում մեր դեմ հիբրիդային պատերազմ։ Բայց այստեղ նաեւ ուշագրավն այն է, որ Նիկոլ Փաշինյանը այս ամենը ներկայացնելով չի տալիս գլխավոր շանվորդու անունը, որի անունն է Ռուսաստան եւ նրա ղեկավարությունը։ Հասկանում եք։ Սա է խնդիրը։ Ես կարծում եմ, որ խոսակցությունը ժողովրդի իմաստության, իսկ ժողովուրդը իմաստում է։ Հա, լավ, ասենք ինքը կաշկանդվածություն ունի դա չասելու, բայց մենք ոչ միայն չունենք կաշկանդվածություն, այլև ունենք պարտականություն իրերը կոչել իրենց անուններով։ Այո, հայ ժողովուրդը պետք է իմանա, թե որ շանվորդին է ինչ արել ընդդեմ Հայաստանի Հանրապետության եւ շարունակում անել եւ կոչ անել իշխանությանը, այս ամենի համար ոնց որ դուք եք ասում, ականջներին օղանեն, որ թե ինչ պետք է անեն եւ ինչ պիտի չանեն։ Ինչ Մինսկ, ինչ հապ, երբեմն պետք չէ ասել մի բան, ինչը բացահայտ է։ Ներողություն, գնում եք այդ հակասանիտարական երեսները մի հատ նորից տեսնեք, որ ինչ անեք, ում ես գնում, այդ կոլխոզի խեղկատակին գնացել ես, ասենք Լաչինի Միջանսկի դարդերը պատմելու, հարգելի պարոն նախարար, որ ինչ ունի։ Իմաստը զուգահեռ, երբ որ պաշտպանության նախարարը գտնվում է Փարիզում։ Հիմա Փարիզում որոշում ընդունող մի բարձրաստիճան պաշտոնյան, որ պետք է որոշում ընդունի, հիմա այս շիլաշփոթի մեջ, հա, այս ինչ-որ անհասկանալի այս լաբիրինթոսի մեջ, ինչ որոշում ընդունի, ես չեմ դուք եք, հələ ընդունեք տեսնեմ, ինչ որոշում կընդունեք։ Այս ամենը ոնց է դիտվում։ Մինչդեռ մենք հասկանում ենք խոսք է գնում մի պետության մասին, որ այսօր քաղաքակիրթ աշխարհի թշնամին է, հասկանում եք։ Բայց մենք մեր ռազմավարական դաշնակից։ Այո, ռազմավարական դարավոր բարեկամ, Դոմ Մոսկվի, Կալինկա, Մալինկա, մշակույթ, Պուշկին, Չայկովսկի զզվացրել եք ուղղակի, հասկանում եք։ Չի կարելի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մերաբյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։ Արցախում 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դրանից հետո Արցախի, իսկ ապա նաեւ Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ Ադրբեջանի ոտնձգությունները չեն արժանացել Հայաստանի ռազմավարական դաշնակցի, Ռուսաստանի եւ վերջինիս նախաձեռնած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ՀԱՊԿ-ի պատշաճ արձագանքին։ Այնինչ, անկախացումից ի վեր, տասնամյակներ շարունակ Հայաստանը կասկածելի եւ խնդրահարույց գործարքների միջոցով Ռուսաստանին է զիջել երկրի կարևորագույն էներգետիկ ու ենթակառուցվածքային համակարգերը, ինչպես նաեւ անկախության էլեմենտները, եւ այդ զիջումները Հայաստանի օրվա իշխանությունների կողմից հաճախ ներկայացվել են որպես վճար Ռուսաստանի կողմից Հայաստանի անվտանգության ապահովման համար։ Այդպիսի կարևոր զիջումներից են Գույք պարտքի դիմաց գործարքը, որով Ռուսաստանին անցան Հրազդանի ջեկի 5-րդ էներգաբլոկը, Մարս գործարանը, Մերգելյան ինստիտուտը, Հայաստանի երկաթուղիների կառավարման հանձնումը ռուսական պետական կորպորացիային, Հայ-Ռուսգազարտի հայկական բաժնեմասերի հանձնումը Գազպրոմին եւ այլն։ Ավելին, Գազպրոմին տրվեցին Հայաստանում գազի ներմուծման, տարանցման, բաշխման ու պահեստավորման բոլոր մենաշնորհները։
Այդ թվում անվտանգության նկատառումներով էր հիմնավորվում նաև Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելու Հայաստանի անսպասելի որոշումը 2013 թվականին, երբ Հայաստանը փաստացի հրաժարվեց Եվրոպական միության հետ ասոցացման համաձայնագրից։ Դա ըստ էության քայլ էր, որով Հայաստանը հրաժարվեց սեփական մաքսային քաղաքականություն ունենալուց, որի արդյունքում բազմաթիվ ապրանքներ էապես թանկացան։ Հայաստանը նաև պարտավորվեց չթույլատրել իր տարածքում բացի Ռուսաստանից որևէ այլ պետության զորքերի տեղակայում, մաքսատուրքեր վճարել ԵԱՏՄ երկրներին այլ պետություններից զենք զինամթերք բերելիս։ Ավելին, Հայաստանը նաև զիջեց սահմանապահ իր գործառույթները Ռուսաստանին, որպեսզի վերջինիս սահմանապահները իրականացնեն մարդկանց բացթողումը Մեղրիի անցակետում ու Զվարթնոցի օդանավակայանում։ Ռուսաստանը նաև հնարավորություն ստացավ հասանելիություն ունենալ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունում առկա տվյալների բազաներին, օրինակ Հայաստանի բոլոր սահմանային կետերը հատած անձանց մասին բոլոր տվյալներին։ Եվ ի հեճուկս այս բոլոր զիջումների Ռուսաստանը պատշաճ չի արձագանքում Հայաստանի անվտանգությանը սպառնացող Ադրբեջանի գործողություններին, լավագույն դեպքում բավարարվելով մտահոգություններով եւ կողմերին ուղղված զսպվածության կոչերով։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը օրվա գլխավոր թեման հետևյալի մասին է։ Եվրամիության դիտորդական առաքելությունը Twitter-յան իր էջում որոշակի առումով տարօրինակ գրառում է արել, որ Սիսիանի օդանավակայանում դիմավորել են նախ Եվրախորհրդանի պաշտպանության հանձնաժողովի նախագահ Նատալի Լուազոին եւ նրա գլխավորած պատվիրակությանը, որոնք կմիանան իրենց Լաչինի միջանցքում պարեկության համար։ Ամբողջ հարցը եւ ըստ էության տարօրինակությունն այն է, որ Լաչինի միջանցքը այն գոտին չէ, որտեղ պարեկություն անելու հնարավորություն եւ այսպես կոչված իրավազորություն ունեն Եվրամիության դիտորդական առաքելությունը եւ առավել եւս նաեւ Սիսիանի օդանավակայանի հատվածը, որը 44 օրյա պատերազմից հետո վերահսկում են ռուս սահմանապահները։ Եվրամիության դիտորդական առաքելությունը Twitter-յան իր էջում արել է բավականին ուշագրավ եւ ինչ-որ իմաստով տարօրինակ գրառում։ Մասնավորապես դիտորդական առաքելությունը հայտնել է, որ Սիսիանի օդանավակայանում դիմավորել են Եվրախորհրդարանի պաշտպանության հանձնաժողովի նախագահ Նատալի Լուազոին եւ նրա պատվիրակությանը, որոնք կմիանան իրենց ուշադրություն Լաչինի միջանցքում պարեկության համար։ Ամբողջ հարցն այն է, որ Լաչինի միջանցքը այն գոտին չէ, որտեղ մոնիտորինգ կամ պարեկություն անելու իրավասություն ունի Եվրամիության դիտորդական առաքելությունը։ Այդ իրավասությունը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանն է, հետեւաբար խոսք կարող է լինել առավելագույնը Լաչինի միջանցքի այսպես ասած սկզբնամասի մասին, առավել եւս, որ այնտեղ վերջին օրերին տեղի էր ունեցել դրոշի տեղադրման առիթով լարվածությունը, բայց Եվրամիության դիտորդները ձևակերպում են Լաչինի միջանցքի պարեկություն, ինչն առնվազն հարց է առաջացնում։ Նրանք պատրաստվում են հատել Լաչինի միջանցքի սկզբնամասում տեղակայված ադրբեջանական անցակետն ու անցնել միջանցք։ Դա թերևս կարող է տեղի ունենալ միայն Բաքվի հետ համաձայնեցման դեպքում։ Ընդ որում այդպիսի իրողությունը կլինի բավականին բազմաշերտ խորհրդային նախադեպ, երբ Ադրբեջանը կարող է Եվրամիության քաղաքացիական առաքելության համար ճանապարհ բացել դեպի Արցախ։ Սա մի կողմից կլինի ողջունելի հանգամանք, եթե Եվրամիությունը քաղաքացիական ներգրավվածություն ունենա Արցախում։ Մյուս կողմից, սակայն մեխանիզմը, որով դա տեղի կունենա, փաստացի կլինի Արցախի հանդեպ Ադրբեջանի հավակնության լեգալացում։ Իդեպ այս տեսական պատկերի ֆոնին թերևս արժե հիշել հայտարարությունը, որ արեց Շարլ Միշելը մայիսի 14-ին Բրյուսելի հանդիպումից հետո, ասելով, թե Ադրբեջանի նախագահին խրախուսում է ավելի դրական օրակարգ ապահովել նախկին լղիմ հայության իրավունքների եւ անվտանգության պաշտպանության հարցում։ Հնարավոր է իհարկե, որ Եվրամիության դիտորդական առաքելության Twitter-յան գրառումը պարզապես վրիպում է եւ պարեկություն են անելու ոչ թե Լաչինի միջանցքում, ինչպես գրել են, այլ միջանցքի սկզբնամասում, Հայաստանի տարածքից, ինչպես իրենց իրավասությունների շրջանակն է։ Այդ դեպքում հավանաբար կլինի գրառման խմբագրում։ Ամենայն դեպս հետաքրքիր է հետևել, թե ինչ կլինի։ Նատալի Լուազոյի գլխավորած պատվիրակությանը Երևանում երեկ ընդունել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա վստահություն էր հայտնել, որ պատվիրակության անդամների այցը կնպաստի տարածաշրջանում ստեղծված իրավիճակը գնահատելուն։ Վարչապետը հավելել էր, որ Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամն էլ ավելի է սրվում, քանի որ արդեն մի քանի օր է, ինչ սննդամթերքի մատակարարումները եւս արգելափակվել են։ Այս համատեքստում վարչապետը կարևորել է միջազգային փաստահավաք առաքելության մուտքը Լաչինի միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ, զրուցակիցները կարևորել էին Հայաստանում եվրոպական դիտորդական առաքելության գործունեությունը։
Եվրամիությունը դիտորդական առաքելությունը քաղաքացիական է 103 դիտորդներով եւ գերմանացի ոստիկան Մարկուս Ռիտերի գլխավորությամբ հայ-ադրբեջանական սահմանին տեղակայվել էր այս տարվա փետրվարի 20-ից։ Առաքելությունը կգործի 2 տարի ժամկետով եւ ենթադրում է մշտական պարեկության իրականացում եւ տեղում իրավիճակի վերաբերյալ Բրյուսելի համար զեկույցների պատրաստում։ Ինչպես ավելի վաղ հայտարարել էր Եվրոպական արտաքին քաղաքական ծառայության ղեկավար Ժոզեփ Բորելը, այս առաքելությունը կնպաստի տարածաշրջանում Եվրամիության դիրքերի ամրապնդմանը։ Ինչպես եւ սպասելի էր, ռուսական կողմը դիտորդական առաքելության տեղակայումը հարուցել էր նաեւ ռուսական կողմի զարույցը եւ բավական կոշտ արձագանքներ են եղել ռուսական կողմից, մասնավորապես Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն էր Եվրամիության երկարաժամկետ դիտորդական առաքելությունը Հայաստան ուղարկելը համարել ընդամենը տարածաշրջանում աշխարհաքաղաքական դիմակայությունը եւ առկա հակասությունները սրելու փորձ։ Ավելին ռուսաստանցի պաշտոնյան ստանձնել էր ըստեյության Ադրբեջանի պաշտպանության դերը, նկատել, որ սահմանին Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայումը անարդյունավետ կլինի, եթե չունենա Բաքվի համաձայնությունը։ Արդեն հունվարի 26-ին Ռուսաստանի արտգործնախարարությունը պաշտոնական հայտարարություն էր տարածել, մեջբերում եմ Ռուսաստանը ֆիքսում է, որ տարածաշրջան հապկ դիտորդներ գործուղելու հնարավորությունը տրամաբանական ավարտին չհասցնելով Հայաստանը որոշել է նախապատվություն տալ Եվրամիությանը։ Ըստ Ռուսաստանի արտաքին գերատեսչության, եթե հայ դաշնակիցների մոտ պահպանվել է հետաքրքրությունը հապկի դիտորդական կարողություններն օգտագործելու վերաբերյալ, ապա առաքելությունը կարող է արագորեն տեղակայվել։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության համոզմամբ Եվրամիության քաղաքականությունը վնաս կհասցնի հայերին եւ ադրբեջանցիներին։ Իր հերթին Եվրամիության արտաքին ծառայության խոսնակ Պետեր Ստանոն արձագանքել էր ռուսական գերատեսչությանը, նշել, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորումը չպետք է վերածվի Եվրամիության եւ Ռուսաստանի միջև մրցակցության։ Ռուսաստանն ակնհայտորեն սխալ է հասկացել այս առաքելության նպատակը եւ շարունակում է սխալ գնահատել Եվրամիության ներգրավվածությունը տարածաշրջանում, թե իբր ուղղված է Ռուսաստանի դեմ եւ որ ամենակարևորն է դա Ռուսաստանի գործը չէ։ Առաքելությունը գործարկվել է Հայաստանի իշխանությունների անկախ որոշման պարզաբանել էր Ստանոն։ Եվրամիության դիտորդական առաքելությանը անդրադարձել է նաև հեղինակավոր պոլիտիկո պարբերականը, որին Եվրամիության դիվանագիտական ծառայության բարձրաստիճան պաշտոնյան անանության հիմքով պայմանով ասել էր, որ դիտորդական առաքելությունը կարծես թե վատթարացրել է Ադրբեջանի հետ Եվրամիության հարաբերությունները։ Պարբերականը նաև փաստել էր, թե Ադրբեջանն ու Ռուսաստանը նույն բանն են ասում, որ Եվրամիության առաքելությունը մոնիտորինգի քողի տակ ռազմահետախուզական գործողություն է իբր իրականացնում։ Նրանք փորձում էին ի սկզբանե վարկաբեկել առաքելությունը, որը բացառապես քաղաքացիական է եւ զինված չէ, ասել էր պաշտոնյան։ Եվրոպական դիտորդներին մայիսի վերջին հիշեց նաև Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն Մինսկում ընթացող ՀԱՊԿ անդամ երկրների պաշտպանության նախարարների հավաքին, որին ի դեպ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը չէր մասնակցում, նա մասնավորապես հայտարարել էր, թե Արևմուտքն ամեն կերպ փորձում է միջամտել Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակին եւ վարկաբեկել ռուսական խաղաղապահ քաղաքականությունը։ Ըստ ռուսաստանցու դրա օրինակն է Հայաստանում Եվրամիությունը, այսպես կոչված քաղաքացիական առաքելությունը, որը ըստ Շոյգուի ներառում է զինվորականներ եւ հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ։ Իհարկե, այս հայտարարությունը անարձագանք չմնաց, Հայաստանում Եվրամիության գրասենյակը բացարձակ անհիմն որակեց Շոյգուի այս հայտարարությունը, հիշեցրեց առաքելության զուտ քաղաքացիական անզեն լինելու փաստը։ Թեմայի շուրջ այս պայն կապ եմ հաստատելու իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Հյուանիսյանին։ Պարոն Հյուանիսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Եվրամիության հայտարարությունն այսօրվա Լաչինի միջանցքում պարեկություն անելու մասին ձեզ համար որքանով էր այն տարօրինակ, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ Լաչինի միջանցքը այն զոնան, այն տիրույթը չէ, որը Եվրամիության դիտորդական առաքելության իրավազորության, այսպես ասած, ներքո է, այս հայտարարությունը որքանով էր ուշագրավ, այն գուցե վրիպակ էր, ձեր տեսակետն ինչպիսին է։ Գիտեք, իմ ընկալմամբ ճիշտ ասած խոսքը գնում էր Լաչինի միջանցքի սկզբին, այսինքն այն հատվածի մասին, որտեղ որ Լաչինի միջանցքը սկսվում է եւ որովհետեւ ըստ էության այն հատվածը, որտեղից որ Լաչինի միջանցքը փակ է, այսինքն Հաքարի կամուրջը Հայաստանի Հանրապետության սահմաններից ընդամենը մի քանի տասնյակ մետրի վրա է։
եւ նաեւ դրոշը, որ Ադրբեջանի զինված ուժերը Ռուսաստանի զինված ուժերի ներկայացուցիչների հետ միասին Ադրբեջան դրոշը, որ փորձում էին դնել, դա հենց սահմանին է եւ առանձնապես նույնիսկ հերադիտակ պետք չի, որպեսզի այդ դրոշը հենց Հայաստանի Հանրապետության կողմում էր։ Եվ այդտեղից հակարի կամուրջը անցակետը, այդ անցակետի փակ լինելը, այդ անցակետը զրահատեխնիկայով փակած լինելը տեսնելու եւ համոզվելու համար առանձնապես նույնիսկ հերադիտակ պետք չի։ Այսինքն Չինի միջանցքի փակ լինելը դիտարկելու համար Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանը հատելու կարիք չունեն Եվրամիության դիտորդները կամ որևիցե մեկը։ Իրականում որևիցե մեկը մենք դուք եւս կարող ենք գնալ եւ այնտեղից Կորնիձորի եւ տեղգյուղի կողմերի եւ տեսնել թե ինչ է տիրում ունենում հենց Լաչինի միջանցքի Հակարի կամրջի հատվածում։ Եվ նաև հասկանանք ինչու հիմա, որովհետև Հակարի կամրջի վրա անցակետը տևական ժամանակ է արդեն տեղադրված է, ինչու են ԵՄ դիտորդները որոշել հիմա այցելել, եւ նաև այստեղ Սիսիանի օդանավակայանի հանգամանքը եւս հաշվի առնենք որքանով էր ուշագրավ, որովհետև 44 օրյա պատերազմից հետո ըստ էության ռուս սահմանապահներն են վերահսկում այդ տարածքը եւ կարծում եմ սա հետաքրքիր նշանային դրվագ էր։ Այո, Սիսիանի օդակայանի մասով ինձ թվում է, որ ռուսական կողմը շատ ծանր է դատարել, որովհետև իրենք առհասարակ եկեք ամեն ճյուղ իրենց անվանումներով անվանենք, իրենք առհասարակ տանել չեն կարողանում Եվրամիության դիտորդներն եւ Եվրամիության դիտորդների ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում ու տարածաշրջանում, երբ որ Եվրամիության դիտորդները դեսպան Վիկտորինի հետ միասին ուրեմն ոնց հասկանում ուղղաթիռով մեկնում են Սիսիանի օդակայան, դա իհարկե ռուսների համար, ոնց ասեմ, ինձ թվում է որոշ մարդկանց համար պետք է նախապես կարդիոռեանիմացիա կանչել, հետո նոր դա անել։ Բայց ինչ վերաբերվում է ինչու հենց այս ժամանակաշրջանում, ինձ թվում է դա պայմանավորված է նրանով, որ Հայաստանի Հանրապետությունը Եվրամիության գործընկերներին ասել է, որ սահմանի այդ հատվածում կա խնդիր, որովհետև ռուսներն ու ադրբեջանցիները փորձել են ադրբեջանական դրոշ տեղադրել Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում 1 եւ 2, որ այո անցակետը Հակարի կամրջի մոտի անցակետը Ադրբեջանը վաղուց է դրան, բայց այդ անցակետով անցուդարձը փակել է Ադրբեջանի զինված ուժերի, ոչ թե ինչ որ էկոակտիվիստ, եսիմինչ Ադրբեջանի զինված ուժերի զրահատեխնիկան կանգնել ու փակել է անցակետը, ինչը հակասում է Հագայի դատարանի որոշմանը, ինչը հակասում է 20 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ ուրեմն հայտարարության դրույթներին եւ ինձ թվում է, որ Եվրամիությանը դա հետաքրքիր էր սեփական աչքերով տեսնել, համոզվել, որ այդ տեղեկությունը, որ այդ անցակետը ամբողջությամբ փակ է, բլոկավորված է եւ Արցախ իրոք մի հատիկ հացահատիկ, չգիտեմ, մի գրամ սնունդ, մի հապ դեղ նույնիսկ չի կարողանում մուտք գործել, դա կարևոր է եւ կարևոր է այդ ինֆորմացիան ունենալ ոչ միայն հայաստանյան աղբյուրների հիման վրա, այլ սեփական աչքերով տեսնել եւ համոզվել, որ Հայաստանի ասացները իրականությանը համապատասխանում են։ Եկեք մի կարևոր դրվագի վրա էլ ուշադրություն դարձնենք, ԵՄ դիտորդները Հայաստանի սահմանի ըստ էության բարեկության համար են այստեղ եւ գնալ Հակարի կամրջի վրա որոշակի ուսումնասիրություն իրականացնել, սա ըստ էության նշանակում է, որ ԵՄ դիտորդական առաքելությունը նաեւ Լեռնային Ղարաբաղի հետ կապված խնդիրներին է բավական ուշադիր, ինչը օրինակ որոշ փորձագետներ նշում են առանց Բաքվի համաձայնության չէր կարող տեղի ունենալ։ Դուք կարծում եք այդ համաձայնությունը կա թե ոչ եւ կհիշեք ռուսական կողմը երբ որ խանդով էր վերաբերվում միշտ ասում էր որ ԵՄ դիտորդները նպատակ ունեն նաեւ Լեռնային Ղարաբաղում որոշակի դերակատարում ստանձնել ընդհանրապես ԵՄ քաղաքական մարմինը որպես այդպիսին։ Գիտեք, այո, հայկական կողմը շատ է պայքարում նրա համար, որ Լաչին միջանցքը եւ Լեռնային Ղարաբաղը եւս դառնան Եվրամիության ու կամ ինչ որ միջազգային դիտորդական առաքելության մանդատի ներքո, սա իրոք շատ կարևոր է, բայց այս պարագայում մենք գործ չունենք դրա հետ, որովհետև նորից Հակարի կամրջի կեսը Հանրապետության տարածք է։
Եվ սա ցանկացած քարտեզի վրա որ նայում ենք, այդ թվում երբ որ մենք նայում ենք 75 թվականի ԽՍՀՄ գլխավոր շտաբի քարտեզը, որը մենք կարողացանք հայթայթել, դա այդքան էլ դժվար չէր, 100,000-ի մասշտաբով արխիվային կա, 100,000-ին ասեմ ամենամեծ մասշտաբը չի, ավելի խոշոր մասշտաբներ կան, որտեղ ավելի մանրամասն է երևում, բայց որոնք գաղտնի են 100,000-ի մասշտաբով քարտեզում շատ հստակ երևում է, որ այդ հատվածում սահմանը անցնում է հենց գետով։ Եվ ուրեմն կամուրջի այս կողմը Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ կամուրջի վրա տեղի ունեցողը, նաև կամուրջի այն կողմում տեղի ունեցողը նայելու համար Ադրբեջանի համաձայնությունը պետք չի։ Ներողություն, ամեն օր 1 միլիոն երևանցիներ նայում են Արարատ լեռան վրա, որը Թուրքիայի Հանրապետությունում է եւ դրա համար Թուրքիայի համաձայնությունը պետք չի։ Սահմանից այն կողմ նայելու համար ուրեմն այդ մյուս երկրի համաձայնությունը պետք չի։ Այդ գնալու համար ուրիշ բան, բայց եթե խոսքը միայն նայելու մասին է, նայել կարող են բոլորը։ Եվ վերջին այս առումով Եվ վերջին հարցը Դանիել, հայկական կողմը դուք էլ նշեցիք մշտապես խոսում է միջազգային կազմակերպությունների փաստավակ առաքելության անհրաժեշտության մասին Լեռնային Ղարաբաղում եւ այլն, եւ վերջին արձագանքները Լեռնային Ղարաբաղի քաղաքական ղեկավարության կողմից կապված նաեւ բանակցային որոշակի առաջարկների, պրոցեսների հետ ձեզ օրինակ մտահոգում են այդ առումով։ Գիտեք, Լեռնային Ղարաբաղի իշխանությունները իրենց պահում են ինչ որ առումով, չգիտեմ, ինչ որ ընդդիմության կամ ինչ որ մարզային իշխանությունների պես։ Ներս եկել Երևանը չի հարգում մեր անկախությունը, իսկ իրանք իրանց անկախությունը հարգում են։ Իրանք հասկանում են, իրանք անկախ են, իրանք պիտի բանակցեն բոլորի հետ, ով որ դրան համաձայն է, ով որ համաձայն է իրանց հետ բանակցել, ում որ համոզում են իրանց հետ բանակցել։ Սենց հեշտ ասել, մենք չենք բանակցելու Բաքվի հետ։ Ներողություն, 25 տարի առաջ Քոչարյանը Ղարաբաղին հանեց բանակցային գործընթացից եւ դա մեծ խնդիր էր։ Իսկ հիմա Ղարաբաղը ինքն է ասում, չեն բանակցելու Բաքվի հետ։ Ներողություն, եթե չեն բանակցում Բաքվի հետ, պիտի պատրաստվեն ավելի վատ սցենարների եւ ես ոնց հասկանում եմ, իրենք պատրաստում են ավելի վատ սցենարների։ Երեկվանից արդեն Արցախում ծանոթագրեր են ուղարկում զինկոմիսարիատները։ Բայց սա ոչ մի լավ տեղ չտանող ճանապարհ է։ Ներողություն, իրանք պետք է Ղարաբաղի իշխանությունները պետք է ազնիվ խոսակցություն ունենան սեփական ժողովրդի հետ։ Ինչ լուծում են իրանք պատկերացնում։ Ինչ տարբերակ են իրանք պատկերացնում։ Որն է իրանք պատկերացրած լուծումը։ Հույսը դնել ռուսների վրա։ Բոլորը տեսնում են, չէ՞ որ հնա չի ստացվում։ Ռուսների վրա հույսը դնել չի ստացվում։ Այս մի քանի ակնհայտ երևում է, չէ՞ արդեն։ Որն է իրանց պատկերացումը, որն է իրանց տեսլականը։ Իրանք պետք է սեփական ժողովրդին դա ազնվությամբ ասեն, սեփական ժողովրդի հետ բաց խոսակցություն պիտի ունենան։ Հիմա օրինակ Նիկոլ Փաշինյանը ինչքան էլ մեզ կարող է դուր գա, դուր չգա իր ասացները, բայց ինքը բաց խոսակցություն է ունենում իր ժողովրդի հետ։ Այնտեղ էլ պետք է բաց խոսակցություն ունենան սեփական ժողովրդի հետ ու ազնվությամբ ասեն մենք օրինակ, չգիտեմ, չենք բանակցում այս ինչի հետ, որովհետև չենք ուզում, որովհետև ուզում ենք հետները կռվենք, որտեղ ուզում ենք հետները կռվենք, գնանք, չգիտեմ, Բաքվում չայ խմենք, կարող է դա իրանց պլանը։ Ես չգիտեմ։ Շնորհակալություն Դանիել այս մեկնաբանության եւ հնարավորության համար։ Ես հիշեցնեմ, կապ էի հաստատել իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յոհաննիսյանի հետ։ Իսկ դուք շարունակեք հետևել առաջին լրատվականի աշխատանքին եւ մեր ընթացքին։
Մենք աշխատում ենք 12 ժամյա ռեժիմով։ Մինչ վերջին զարգացումներին անդրադառնալը Չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, Եվ դրա համար անհրաժեշտ է պարզապես հետևել մեզ։ մեր ձայնը ավելի լսելի դարձնել, տրամադրելով 1 վայրկյան բաժանորդագրվելով եւ հավանելով առաջինի YouTube-յան ալիքը, միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին։ Միասին պայքարենք թշնամական կեղծ նարատիվների դեմ։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հայաստանը ժողովրդավարության պայծառ կետ է։ Օրերս Հայաստանում ժողովրդավարության թեմայով քննարկումների ընթացքում հայտարարել էր Հայաստանում Միացյալ Նահանգների նորանշանակ դեսպան Քրիստինա Քվինը։ Այդ հայտարարությունը Հայաստանում արժանացավ մեծ ուշադրության, իհարկե այդ թվում նաև աշխարհաքաղաքականության տարբեր մոտեցումների եւ դիտարկումների համատեքստում։ Հարց է առաջանում. Հայաստանը ռեգիոնում ժողովրդավարության պայծառ կետ է միայն խոսքերի, ելույթների համար, թե այդ գնահատականը պետք է արտացոլվի նաև Հայաստանի ու նրա քաղաքացիների հանդեպ քաղաքականության ու գործելավոճի էական վերափոխմամբ։ Հյուրս քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանն է, ում սիրով ողջունում եմ, պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք, վաղուց չենք հանդիպել։ Եվ արդյոք տարածաշրջանում Հայաստանի Հանրապետությունը կարելի է ասել այո ժողովրդավարության պայծառ կետ է, ինչպես նշում է Միացյալ Նահանգների դեսպանը։ Շնորհակալություն հրավերի համար, տեսեք, եթե նշվում է, որ ժողովրդավարության պայծառ կետ է, դա դեռ չի նշանակում, որ մեզ մոտ ամեն ինչ շատ պայծառ է։ Բայց շատ էական է, որ մենք հասկանանք, թե տարվող ներքին քաղաքականությունը ինչին է միտված, որը ընդ որում կարա հռչակվի եւ ընթացքը կարա բավարար չլինի, այսինքն ամեն ինչ չի, որ շատ պայծառ է լինում, բայց որպեսզի մեր ունկնդիրները ընկալեն ասելիքի էությունը, ես փորձեմ մի քիչ ճակերտները բացեմ։ Ժողովրդավարություն ասածը դա նախ եւ առաջ շատերը կապում են ընտրությունների հետ, որը այդպես է, այսինքն ժողովրդավարություն նշանակում է ժողովրդի կամքով ձևավորված իշխանություն եւ ընդդիմություն, այսինքն որ ընտրությունները լինեն օրինական, ճակերտները չբացեմ ինչ է նշանակում։ Տասնյակ տարիներ Հայաստանում ընտրական համակարգ հայլեսերվել է եւ ըստ էության անընդհատ կեղծվել է։ Պատահական չէ, որ յուրաքանչյուր ընտրությունից հետո ցասումի ալիք է առաջանում Հայաստանում, այդ թվում ենք ունեցանք մարտի 1 Կարամ հերթով թվարկեն բոլորը գիտեն, այսինքն շատ կարևոր է, որ ընտրությունները լինեն օրինական, որպեսզի իշխանությունը լինի պատասխանատու, այսինքն երբ որ իշխանությունը գիտի, որ հաջորդ իշխանությունը ձևավորվում է հանրության կամքով ժողովրդի, նա ավելի պատասխանատու է գործում, քան երբ որ ինքն է որոշում հաջորդն ով է։ Սա առաջինը։ Երկրորդը, այսինքն իշխանությունները պետք է լինեն պատասխանատու, փոփոխելի։ Երկրորդ պահանջը ժողովրդավարությունից որ բխում է, դա նա է, որ ժողովուրդը ընտրելով հանդերձ չպետք է գնա տուն։ Այսինքն ընտրությունից ընտրություն չպետք է լինի իշխանություն իրացնող, այլ անընդհատ պետք է իր մասնակցությունը բերի ընդունվող վճիռների նրանց կատարման։ Դա արվում է քաղաքացիական հասարակության միջոցով։ Այսինքն ժողովրդավարությունը դա հաջորդը որ պետք է ասեմ, դա մասնակցություն է։ Երրորդը դա նա է, որ ժողովրդավարությունը նաև դրսևորում է ինքնակառավարմամբ, տեղական ինքնակառավարման մարմինները պետք է արդյունավետ աշխատեն, որովհետև դա ամենամոտն է մարդը իշխանությանը տեղական ինքնակառավարման համակարգում։ Պետական կառավարումը մի քիչ օտարված է հանրությունից ճակերտավոր։ Հաջորդ կարևոր պահանջը ժողովրդավարության դա հանդուրժողականությունն է։ Այսինքն հնարավոր է, որ ինչ որ մի տեսակետ այսօր չընկալվի որպես անհրաժեշտ, վաղը պարզվի, որ դա ճիշտ էր։ Այսինքն հանդուրժողականությունը նշանակում է չմերժել այլակարծությունը, հանդուրժել այլակարծիքություն ունեցողներին, փորձել նրանց հետ երկխոսություն։ Մի խոսքով եւ այսպես կարելի է շարունակել։ Այսինքն ժողովրդավարությունը դա մի ընդգրկուն համակարգ է, որը ըստ էության հետեւյալ խնդիրն է լուծում։
Տեսեք, մարդը իծնը, ես առիթ ունեցել եմ դրա մասին խոսեմ, ձգտում է ազատության։ Մարդկանցից բաղկացած հասարակությունը ձգտում է համերաշխության։ Իշխանության խնդիրն է ներդաշնակություն ապահովել համերաշխության եւ ազատության միջև։ Սա է իշխանության բուն նպատակը, որպեսզի անհատը իրեն օտարված չհամարի հասարակությունից, չհակադրվի հասարակությանը, հասարակությունը չհակադրվի իշխանությանը։ Տեսեք, մենք այս ամենը ուզում ենք իրականացնել եւ ամենակարևորը, որ քաղաքական իշխանությունը այդ համոզումը ունի, որ դա ճիշտ է։ Դա դեռ չի նշանակում, որ իշխանությունում բոլորը այդպես են։ Բոլոր այս սկզբունքները ապահովում են, ոչ ոք ոչինչ չի խախտում, դա այդպես չի։ Դրա համար ժողովրդավարությունը ենթադրում է հաջորդ խնդիրը, որ իշխանությունների տարանջատում լինի։ Այսինքն օրենսդիրը ընդունի օրենքներ, գործադիրը կատարի, դատական համակարգը մեղավորներին պատժի եւ չորրորդ իշխանությունը խոսքի ազատությունը ուրեմն ասպարեզ բերի բոլոր տարակարծությունը եւ այլ։ Ահա այս ծրագիրը կարելի է համարել պայծառ կետ։ Ինչի, որովհետև Հայաստանը իր անկախացման առաջի տարիներին այդ ուղուն բռնել էր, հետո 97 թվականի, դա չի նշան, որ մինչև 97-ով ամեն ինչ շատ լավ էր, նորից եմ ասում, շեղումներ կային, բայց 97 թվի պալատական հեղաշրջումից հետո, երբ իշխանությունը զավթեց Ռոբերտ Քոչարյան, հետո փոխանցեց Սերժ Սարգսյանին, այս քաղաքական գիծը մերժվեց։ Եվ մենք ստացանք հազար ու մի վատ բան այդ թվում պատերազմ եւ Ղարաբաղի խնդիրը մտավ փակուղի։ 2018 թվականից հետո քաղաքական նոր սերունդը, որ իշխանության եկավ, նորից վերադարձավ այս հարցերի իրականացմանը։ Սա է, որ ենթադրում են, որ դեսպանը Միացյալ Նահանգների համարում է պայծառ կետ։ Իհարկե պայծառ է, որովհետև մենք ընտրել ենք զարգացման ճիշտ ուղի։ Բայց թե ինչքանով այդ ուղին արդյունավետ կլինի, արդեն կախված է մեզանից։ Եվ մենք պիտի հասկանանք, որ որևէ մեկը մեր փոխարեն այս խնդիրները չի գալու լուծի։ Եվ երբ որ մենք ակնկալում ենք այլ պետություններից օգնություններ, մենք դիմանանք, որ յուրաքանչյուր պետություն ունի պետական ազգային շահը եւ ինքը այդ շահերն է հետապնդում։ Այս առումով, եթե մենք ուզում ենք, որ մենք այս ծրագրերը կյանքի կոչենք, մենք պիտի մեր խնդիրները չփաթաթենք այլ պետությունների վզին։ Մենք այդ ժամանակ անդադ հիասթափվելու ենք։ Մենք պիտի փորձենք մեր խնդիրները ինքնուրույն լուծել եւ մեր հարցերը դնել այնքանով, որքանով մենք ունենք կարողություն, ոչ ավել։ Եվ ըստ կարողության բազմապատկման ավելացնենք մեր ծրագրերը կապված արտաքին աշխարհի խնդիրների հետ։ Սա է, որ այսօր կարծում եմ ամենապրոբլեմայինն է Հայաստանում, որովհետեւ մենք երկար տարիներ ապրել ենք այն բանով, գիտեք, համոզումով, որ եթե մենք մեզ լավ պահենք, մեզ օգնող կլինի։ Սա է ամբողջ մեր կարծում եմ պրոբլեման, բարդությունը, որ այսօր հաղթահարվում է եւ իհարկե շատ դժվար է հաղթահարվում, որովհետեւ շատ շատերին թվում է, թե մենք ոնց մեր վրա մեր հույսը դնենք, մենք ինչ ենք մեզանից ներկայացնում։ Չէ, բայց հատկապես 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո իրադարձությունների զարգացումներն ու ընթացքը, նաեւ դրանց դասավորությունը մեզ ստիպում են, որպեսզի հասկանալ, որ հույսներս մեր վրա պետք է դնենք։ Այսօր մենք չպետք է Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Եվրոպայից աղերսենք օգնություն կամ աջակցություն։ Մենք փորձենք ավելի մեր անվտանգային համակարգը հզորացնել, կայունացնել, բանակը հզորացնել, դուք խոսում եք ժողովրդավարությունից, ժողովրդավարության ամրապնդման ուղղությամբ ճիշտ արդյունավետ քայլեր իրականացնենք եւ դրանով, չէ, կարծում եմ դուք էլ կամաձայն եք, որ աշխարհի այդ գերտերությունները կամ հզոր պետությունները մեր հետ հաշվի կնստեն։ Տեսեք, երբ որ ես ասում եմ, որ հույսները դնենք մեր վրա, ինչով եւ զբաղված ենք, դա չի նշանակում, որ մենք նպատակ ունենք մեկուսանալ աշխարհից։ Ընդհակառակը մենք մտածում ենք ինչպես անել, որ մաքսիմում համագործակցություն եւ աջակցություն ստանանք այլ մեր գործընկերներից եւ ոչ գործընկերներից էլ կարելի ակնկալել աջակցություն, եթե քաղաքականությունը ճիշտ վարես։ Այսինքն նախ եւ առաջ առաջի խնդիրը մենք պետք է փորձենք մյուսների համար խնդրեմ չներկայանալ, անլուծելի հարցադրումներ չանել մեր գործընկերների համար։ Այսինքն մենք գիտեք, մենք միշտ այսպես ենք մտածում, ինչ ենք մենք ուզում, նորմալ է։ Բայց մեզ քիչ է հետաքրքրում, իսկ նրանք ինչ են ուզում։ Ընտենք ինչ է ուզում Թուրքիան, ինչ է ուզում Ադրբեջանը, ինչ է ուզում Իրանը, ինչ է ուզում Ռուսաստանը, իսկ ինչ է ուզում Միացյալ Նահանգները, իսկ ինչ են ուզում Ֆրանսիան ու Գերմանիան։ Ես թվարկածս պետությունների մեջ բացառությամբ Ադրբեջանը
Մյուսները հարյուրամյա պատմություն ունեն արտաքին քաղաքականության։ Նրանք որպես կանոն 20-25 տարվա ծրագրեր ունեն արտաքին որից չեն շեղվում, քայլ իրականացնում են։ Մենք մեր 25 տարվա քաղաքականություններ չենք ունեցել։ Մենք հիմա ենք մշակել, որ մենք առնվազն առաջիկա մի 10-15 տարում պիտի հասկանանք, մենք ուր ենք գնում, ինչ ենք ուզում մենք։ Այսինքն, եւ եթե մենք հասկանում ենք, որ մենք պիտի ունենանք տևական քաղաքականություն, շեղումներ թույլ չտանք, մենք ապա արտաքին քաղաքականության ասպրեզում չենք ունենա այս աթոռակռիվը։ Արտաքին քաղաքականությունը չպիտի դառնա իշխանության համար պայքարի թաթերաբեմ։ Պետությունը պիտի լինի կանխատեսելի, մեր հարևանները պիտի վստահ լինեն, որ ով էլ որ գա իշխանության Հայաստանում, երանգները կփոխվեն, բայց ուղղությունը կմնա։ Այդպեսին է Թուրքիան, այդպեսին է այսօրվա Ռուսաստանը, այդպեսին է Իրանը, մենք այդպեսին ենք։ Այսինքն սա պիտի մեզ մտահոգի, մենք էս ինչ ենք անում, չի կարելի պետության, գիտեք, ճակատագիրը, ասել կուզի ժողովրդի ճակատագիրը, հարմարացնել սեփական պատկերացում, դա չի կարելի անել ուղղակի։ Այս առումով մենք ընդունենք, որ մենք այդ ավանդույթը չունենք ինքնուրույն քաղաքականություն մշակելու, ինչու՞։ Որտեվ առնվազն 300 տարի առնվազն մենք մեր ճակատագիրը վստահել ենք ռուս ազգին։ Մենք մտածել ենք, որ երբեք ռուսները թույլ չեն տա, որ մեզ կուլ տան, ուտեն կամ նեղացնեն։ Այսինքն Ռուսաստանը սովորել է, որ Հայաստանի ճակատագիրը իր հետ են քննարկում։ Եվ հետևաբար Հայաստանը Ռուսաստանի համար դարձել էր մանրադրամ։ Նա իր հարաբերությունները Թուրքիայի հետ կառուցելուց, այսօր Ադրբեջանի հետ կառուցելուց, կարգավորում է զոհաբերելով Հայաստանի շահերը, մտածելով, որ դե այդ Իրանն է։ Հիշում եք ինչ ասեց Լուկաշենկոն, Արմենիամ некуда деваться։ Եվ սա միշտ են ռուսները ասել։ Եվ սա եղել է մեր հիմնական, ասեմ, ողբերգության հիմնակարը, երբ որ մենք չենք հասկացել, որ ռուսները բանուգործ չունեն հայկական շահերը սպասարկեն, նրանք իրենց շահերն ունեն։ Եվ վերջին 5 տարում, երբ որ Հայաստանի նոր քաղաքական իշխանությունը մշակեց ինքնուրույն քաղաքականություն, սա առաջացնում է Ռուսաստանի խանդը, որտեղ մենք արդեն ասում ենք Հայաստանի ապագան քննարկեք Հայաստանի հետ, մենք կորոշենք։ Սա չի նշանակում մենք արհամարում ենք Ռուսաստանին, մենք հաշվի, բայց չի կարելի մեր խնդիրները դնել Ռուսաստանի ուսերին։ Դա Ռուսաստանն ինչի անում, եւ արդյունքում մենք սկսում ենք Ադրբեջանի հետ սկսում է սադրանքներ իրականացնել, սահմանային։ Սա ուրիշ է, եւ մենք սկսում ենք ռուսներից հիասթափվել, պետք չի ոչ հիասթափվել, ոչ նեղանալ, ոչ ուրեմն ասեն զարմանալ, պիտի հասկանալ, մենք մեր ծրագիրը, մեր ուժերի ելնելով ենք կառուցել, մենք մեր հարցադրումները, մեր համագործակցող ուժերի հետ փորձել ենք տեսնենք որտեղ է համընկնում։ Այսինքն այս առումով մենք անսովոր պայմաններում ենք եւ այստեղ է որ 97 թվականին այս գիտակցումը կար, Ղարաբաղի հիմնահարցի օպտիմալ տարբերակը կար եւ ես չեմ բացառում որ չեմ ուզում շատ սխալված հանգած լինեմ, բայց չեմ կարծում որ Հայաստանի պալատական հեղաշրջումը Քոչարյանի գլխավորությամբ ինքնուրույն ծրագիր էր։ Ես կասկածում եմ դրանում։ Որտեվ եթե 97 թվականի ծրագիրը իրականանար եւ Ադրբեջան-Հայաստան հարաբերությունները սառեցվեին հակամարտությունից անցնեին կարգավորման փուլ ու խաղաղ գոյակցության փուլ, ապա հարց առաջանում։ Մի րոպե ես դրա մասին վերջերս անդադ ասում եմ։ Մի րոպե տեսականորեն պատկերացնենք, որ Թուրքիայի հետ մենք խնդրեմ չունենք, տեսականորեն, խաղաղ ամեն ինչ։ Ադրբեջանի հետ խնդրեմ չունենք, Իրանի հետ չունենք, Վրաստանի հետ չունենք, խաղաղ գոյակցում ենք։ Հարց առաջանում։ Ինչով է գրավիչ լինելու մեզ համար Ռուսաստանը։ Տնտեսության առումով գրավիչ չի, տեխնոլոգիաների առումով, հա? Համակարգի առումով գրավիչ չի, հեռանկարի առումով գրավիչ չի։ Գրավիչ է իհարկե մշակույթի մասով, մենք շատ ենք ինտեգրվել ռուսական մշակույթին, նորմալ է դա, արվեստի մասով, գրականության մասով, շատ նորմալ է։ Բայց տնտեսության մասով, քաղաքական համակարգի մասով Ռուսաստանը մեզ համար գրավիչ չի լինելու։ Եվ հետևաբար Ռուսաստանը այսօրվա իրենից կախված պահելու համար Ադրբեջանին, Հայաստանին պետք է որ Ղարաբաղի հարցը լուծված չլինի։ Հա, բայց դա մեզ համար դառնում է արյունական վերք։ Դա իրեն քիչ է մտահոգում, իրեն այս տարածքն է հետաքրքրում։ Այլ պետությունները արևմուտքը շահագրգռված են, որ Ռուսաստանը այստեղից դուրս մղվի, շահագրգռված են, եւ հետեւաբար փորձում են ընդառաջել մեր հարցադրումներին, բայց մեր մեղքը չի, որ Ռուսաստանը չի արձագանքում մեր հարցադրումներին, դա իրանց խնդիրն է, մեր վզին դա պետք չի փաթաթել։ Մենք ուզում ենք Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ խաղաղ ապրել, որովհետեւ մենք հասկանում ենք, որ ռազմական մրցակցությունում մենք այսօր անընդհատ դժելու ենք։
Եվ տեսնում ենք, որ Ռուսաստանը ամեն ինչ արեց, որ մենք ռազմական մրցակցությունում զիջող լինենք եւ հայացքը հառենք Մոսկվա, ինչ կասի։ Ինքնուրույնությունից զրկել է մեզ ռազմական։ Միլիարդավոր դոլարների զենք է վաճառել Ադրբեջան, հասկանալով, որ հարձակվելու են մեր վրա։ Որևէ մեկն այլևս չի կասկածում, որ ռուս խաղաղապահները չեն պատրաստվում հանուն հայկական շահի հակադրվել Ադրբեջան, չեն ցանկանում, շահ չունեն։ Հիմա այս բոլորը ոչ թե հակառուսականություն է, սա հայկականություն է։ Մենք պիտի աստիճանաբար մեր ժողովրդին բացատրենք, որ մեր ծրագրերը ազգային պիտի կառուցենք ելնելով մեր իրական հնարավորություններից եւ եթե ուզում ենք հնարավորությունները բազմապատկվի, դա ընդհանրապես նա է, որ այդ ծրագրերը ընդլայնվեն։ Բայց դա պիտի լինի խելամիտ, դա պիտի լինի հավասարակշռված եւ երբեք մենք չպիտի հարվածի տակ դնենք Հայաստանի Հանրապետությունը եւ իր քաղաքացիներին։ Հետևաբար պատահական չէ, Հայաստանի ղեկավար ասում է 29800 կիլոմետր։ Սա մեր օրինական տարածքն է այսօրվա պահով պատմական առումով։ Կան մարդիկ, որոնք ասում են դա օրինական չի։ Վերջերս մի հանրային գործիչ, որին ես մեծ հաշվով հարգանքով եմ վերաբերվում, բայց տեսնում եմ ինչ ծայրահեղությունների մեջ է իմ կարծիքով, տեսեք ինչ ասում։ Ասում եմ մենք մեր պատմական իրավունքը պիտի հետապնդենք, նկատի ունի Վիլսոնի հաշտարար եւ այլն։ Եվ ասում է անգամ եթե մենք Հայաստանը կկորցնենք, նա պատրաստ է դրան, մեր իրավունքը կպահվի։ Հարց առաջանում ում համար։ Այսինքն օտարամայապերում թափառողները կասեն մենք իրավունք ունենք, պետություն չունենք։ Տեսեք ուր է հասնում մտքի զարգացումը։ Այդ կինը, որը բավականին կրթված է, բավականին սկզբունքներ ունի, շատ հանգստացում է։ Մենք պիտի պայքարենք մեր իրավունքների համար, եւ եթե անգամ տարածք կորցնենք Հայաստանի Հանրապետության, մեր իրավունքը կմնա։ Մենք պայքարում ենք Հայաստանի քաղաքացիների համար, նրանց ազատ անկախ ապրելու, բարգավաճելու իրավունքի համար, հետո նոր մյուսների համար։ Սա հստակ է, այսօրվա Հայաստանի քաղաքական իշխանության կրեդոն քաղաքական հետևյալն է։ Հայաստանի ազգային շահը ոչ այլ ինչ է, քան Հայաստանում ապրող քաղաքացիների հավաքական շահը, ոչ ավել։ Եթե մենք այդ շահը չենք սպասարկում, այն մյուս շահերը մնում է բան, պատմական իրավունք, էլի։ Դե բարձրանանք Մասիսի գագաթին, թքենք արդարության ճակատին է հետո։ Սա շատ սկզբունքային հարց է։ Եվ այստեղ է, որ մենք տեսնում ենք, որ մեր հասարակությունը հասկանում է մեր հարցադրումները։ Սա չի նշանակում, որ ամեն ինչ շատ լավ ենք անում, ոչ մի թերություն չունենք, այսպես հրեշտակներ են իջել երկնքից ամեն արդարն են իշխանության մեջ, չէ։ Բայց շատ կարևոր է, որ աստիճանաբար հասարակությունը իր իրավունքների տերն է դառնում, սա ես ճարճ եմ ասում, եւ այստեղ է, որ կարծում եմ այդ պայծառ, որ ասում են, չգիտեմ ինչ բառ ասել, ժողովրդավարության պայծառ կետ։ Այդ ժողովրդավարությունը այս բոլորն է, ինչ որ ես հիմա թվարկում եմ։ Ժողովրդավարությունը ինքնանպատակ չէ։ Չերչիլը լավ խոսք կարծեմ Չերչիլն է ասել, որ կառավարման ամենավատ ձևն է, բայց ավելի լավը մարդկություն դեռ չի ստեղծել։ Այնպես չէ, որ ինչ որ դա դրախտի ճանապարհ է։ Ժողովրդավարությունը արդյունավետ է, երբ որ դու սկզբունքները հարգում ես։ Ես օրինակ հաճախ վատ բան եմ ասելու, բայց ճիշտ կլի անկեղծ խոսանք, էլի։ Ինձ երբեմն հետաքրքրում է այն մարդիկ օրինակ, ենթադրենք մեր տեսակետը կրողներին, որոնք համարում են դավաճան, չէ՞։ Իրենց մեքենայի շիշը նետում են, երբ որ միտեղ են գնում, կամ երբ որ աղբ տեսնում են թափված, հավաքում են, կամ երբ որ մեկը որ ընդունենք մեկին խանգարում է ազդանշան է տալի գիշերվա կեսին, ասում են այդ մարդուն ես ինչ ես անում, չէ, այդ նրանց համար դավաճանություն չի։ Դրանց համար ուրեմն հայրենասիրությունը պոռոտախոսությունն է։ Մենք շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ հայրենասիրությունը սկսում է քու հայացքը սիրելուց, քու մուտքը սիրելուց, քու հարևանին հարգելուց։ Հայրենասիրությունը չի կարա լինի զորբա մարդու արժանիք, չէ։ Չի կարա մարդը խոսա հայրենասիրությունից, խոսա այլոց դավաճանությունից, իսկ խորհրդարանի ամբիոնից պահի որպես վերջին անդաստիրակը։ Չի կարա այդպիսի բան լինի։ Չի կարա հայրենասիրությամբ տոգորված մարդը խորհրդարանի ամբիոնից ղժղժա։ Դա ուղղակի հարգանք չի խորհրդարանում նստած ժողովրդի ներկայացուցիչներին, չէ։ Մենք պետք է այս առումով տեսնենք, որ Հայաստանի քաղաքական իշխանությունը պատահական չի ասում, առաջնային խնդիրը կրթությունն է։ Կրթությունը դիպլոմ ստանալը չի, կրթված մարդ լինելն է։ Երկրորդ խնդիրը հզոր բանակն է, երրորդ խնդիրը ազատ տնտեսա մեր ծրագիրը։
Եվ այս առումով ես կարծում եմ, որ մենք լայն աջակցություն ենք ստանում մեր ժողովրդի կողմից, որովհետև ժողովրդի մեծամասնությունը ինչ որ ես հիմա ասում եմ, դրան կողմ է։ Ես բոլորից շատ կուզեմ, որ Ղարսը լինի հայկական։ Այն օրը մեկ հաղորդում եմ լսում, ասում է, որ Հայաստանի տարածքը կենսունակ չի, այս տարածքը։ Եվ իմ աչվոտքը ասում է, հայտնի մարդ է, չեմ ուզում, կթաղեք Էրզրումում, որովհետև միջև Էրզրումը մերը չլինի, մենք ապագա չունենք։ Որովհետև ասում է, որ արկը որ կրակում են Զանգեզուրի վրայով կամ Մեղրի վրայով, կարա այստեղից թռնի, այնտեղ ընկնի նեղա Հայաստանին, լայն Հայաստանն ուզում։ Միշտ այդ մարդկանց ուզում եմ անկեղծ ուզում եմ հասկանամ, ոնց եք պատրաստվում ձեր իմացած անկենսունակ տարածքով կենսունակ տարածք ձեր բերել։ Եթե սա անկենսունակ է, այսինքն դուք հանձնում եք այս տարածքը։ Ես կարծում եմ շատ էլ կենսունակ տարածք է, շատ էլ հզոր բանակարան կունենանք, եթե մենք բոլորս ընդունենք ժողովրդի գերակայությունը։ Չմտածենք, որ ժողովուրդը ընդունենք ժեխա, այն մեկը ասում է անառողջ կոդ ունի եւ այլ, իրանք էլ առողջ կոդով են, իրանք էլ ուրեմն մտավորական են եւ մարդ, որ իրան համարում է մտավորական, այսօր վերակենում, եթերում ասում է 100 մահապարտ հերիք, որ Հայաստանում իշխանություն փոխվի։ Ո՞նց է ասում։ Հիմա արդեն 200-ի է թիվը հասել։ Հիմա կարա 500-ից խոսա, բայց իշխանությունը ժողովրդինն է, ոչ մեկ իրավունք չունի իր կյանքի գնով իշխանություն։ Արդյոք այդ հայտարարությունը աբեկչության մասին ահազանգ չի։ Բա ի՞նչ է։ Չէ, սա ահաբեկչության մասին չի ահազանգը։ Ես ասեմ, ոնց եմ սա հասկանում, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ կան ուժեր, որոնց համար Հայաստանի այս ընթացքը վտանգավոր է, արտաքին ուժերի մասին է խոսքը։ Եվ հետևաբար այս իշխանությունը Հայաստանի ժողովուրդը չի ուզում փոխի, կամ հաջորդ ընտրությունում այս իշխանության ավելի լավ տարբերակը կընտրի, որը ձեռ չի տալի այդ ուժերին։ Հետևաբար Հայաստանում իշխանությունը պետք է փաթաթվի ժողովրդի վզին, որ դեպքում է դա արվում։ Ընթանք, երբ որ ընթանք հրահրվում է քաղաքացիական պատերազմ, սկսվում է ասենց արյունահեղություն, անկառավարելի է երկիրը, ինչ որ ուժեր են մտնում, կարգուկանոն են հաստատում, մեկին է դրածո են դնում։ Այս ծրագիրը կարող աշխատի։ Այս զառանցանքով ապրող ուժեր արտաքին կարան լինեն, եւ այս զառանցանքի շահերը կրող մարդիկ էլ Հայաստանում կարան լինեն, որտեղ կա մարդ, որը ընդունենք մահապարտներ է փնտրում։ Մարդ էլ կա, որ ասում էր նախարարի սեղանը սենց որ փոշին հանես դոլար է թափում։ Այդ մարդկանց մեջ շատ տարբերություն չկա, ինչ որ ես հիմա ասում եմ։ Հա? Մարդ կա, որը ասում էր, որ ժողովուրդը շատ չի հասկանում, որն է իր ապագան, որտեղ ինքն իր ապագան պատկերացնում է ժողովրդի հաշվին, եւ որ պյան հասկացող լինի։ Հիմա տեսեք, ապօրինի գույքի բռնագանձման process-ը սկսվել, որի տակը փորում են դատախազությունը։ Մինիմում 10 միլիոն դոլարի գույք է հայտնվում։ Այսքան գումարը թե ոնց են, որտեղից ես չեմ հասկանում, բայց միգուցե 100 մահապարտը պետք է որ այդ process-ը կանգնացվի։ Որտեղ այդ գույք ունեցողների մեծ մասը 5-ից 20 հոգանոց հրոսակախմբեր ունեին զինված, որոնք պահի դեպքում կարան ոտքի կանգնեն։ Որը կլինի այդ պահը։ Երբ որ Հայաստանի ժողովրդին կհամոզեն ըստ իրենց, որ Նիկոլ Փաշինյանը մի թուղթ է ստորագրել, որով Հայաստանն ավարտվում, ընդ որում դա լինելու Հայաստանի ապագայի թուղթը, ոչ թե ավարտի։ Իրենց ավարտի թուղթն է դա լինելու, այո։ Որտեղ եթե մենք խաղաղության հարցերը հաջողությամբ լուծենք, մեր հիմնական էներգիան թափելու ենք բանակը հզորացնելու եւ ներքո կարգուկանոն հաստատելու վրա։ Իսկ այդ վերաբերվելու է ձորբաներին։ Այստեղ իրենց մահապարտ է պետք փրկվելու։ Բայց դե կարծում եմ, որ դա հերթական իրենց առանցանքներն է, որովհետեւ չեմ կարծում, որ մեր հասարակությունը չի գիտակցում այս պահի կարևորությունը։ Ես վստահ եմ, որ հասարակությունում դժգոհություն կա իշխանությունից ու դա նորմալ է։ Միշտ էլ հասարակությունը դժգոհում է իշխանությունից։ Այլ խնդիրը մենք համոզված լինենք ճիշտ ուղով են գնում թե ոչ, եւ եթե հասարակությունը կծնի ավելի հասուն ուժ, որը մեզանից ավելի նորմալ ընտրությունում այդ ուժերը կգան իշխանության, բայց այս զառանցանքով ապրողները վերջացած են եւ իրենց ողբերգությունը կայանում է նրանում, որ իրենք դա չեն հասկանում։ Բայց դա արդեն իրենց խնդիրն է եւ իրենց տերերի արտաքին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Հարգելի լուսադիտողներ, զրուցում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։
72 տարեկանում սրտամկանի ինֆարկտից մահացել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանը։ Նրան ծանր վիճակում տեղափոխել են հիվանդանոց, բայց կյանքը փրկել չի հաջողվել։ Ցավակցում ենք Խաչատրյանների ընտանիքին, հարազատներին, ընկերներին։ Հարցազրույցը, որ դիտում եք, երեկ էր կայացել Վիգեն Խաչատրյանի հետ առաջին EM-ի տաղավարում։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Լոնդոնում մեկնարկել է Ուկրաինայի հետ պատերազմական վերականգնմանը նվիրված կոնֆերանս, որին մասնակցում են թե տարբեր երկրների ղեկավարներ ու բարձրաստիճան այլ պաշտոնյաներ, թե մասնավոր ընկերությունների ղեկավարներ ու ներկայացուցիչներ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենն ասել է, որ Վաշինգտոնը Կիևին կտրամադրի ևս 1 միլիարդ 300 միլիոն դոլարի օգնություն։ Այդ գումարից 520 միլիոնը կուղղվի Ուկրաինայի էներգահամակարգին, 657 միլիոնն էլ կտրամադրվի սահմանային անցակետերի, նավահանգիստների, երկաթուղու և կարևոր այլ ենթակառուցվածքների վերականգնմանն ու արդիականացմանը։ Այս պահին ուղիղ տեսակապով զրուցելու եմ Ռուսաստանի և ԱՊՀ հարցերով վերլուծաբան Լիլիթ Գևորգյանի հետ։ Տիկին Գևորգյան, ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ռուս-ուկրաինական պատերազմը ամենաթեժ հանգրվանին է հասել վերակառուցման մասին, վերակառուցման շուրջ կոնֆերանս է տեղի ունենում։ Ինչի նշան է սա, համեցեք։ Շատ պարզ, արևմուտքը ազդակ է ուղարկում Ռուսաստանին,
որ արևմտյան օգնությունը Ուկրաինային շարունակվելու է, թե պատերազմի ընթացքում եւ թե պատերազմից հետո։ Իհարկե նման իրադարձություն, նման կոնֆերանսի կազմակերպումը ամիսների աշխատանք է։ Կարևոր խնդիրներից մեկը, որ քննարկվում է, դա ինչպես է օգնությունը ֆինանսավորվելու, Ուկրաինայի վերականգնման հարցը բնականաբար կարևոր է, բայց այստեղ մեկ ասպեկտ էլ կա։ Շատ կարևոր, որպեսզի քանի պատերազմը շարունակվում է, այն տարածքներում Ուկրաինայի, որտեղ անմիջական պատերազմական գոտի չէ, որպեսզի ինդուստրիալ կարողությունները վերականգնեն կամ մոդեռնիզացվեն, որպեսզի եւս ծառայեն պատերազմական գործողություններին, ինչպես նաև օգնեն, որպեսզի բնակչությունը կարողանա գոնե որոշակի տնտեսական կյանք շարունակի արտագաղթը կանխելու համար եւ այլն։ Այսինքն կոնֆերանսը մի քանի նպատակներ ունի, բայց ամենակարևորը դա ազդակ է, որ Ուկրաինային տրամադրվող օգնությունը շարունակական է լինելու։ Արդյոք կան ստվերային պայմանավորվածություններ։ Չեմ կարծում, որ կան ստվերային պայմանավորվածություններ, քանի որ նման պայմանավորվածության հասնելու համար մի քանի կողմերի համաձայնություն է պետք։ Այն փաստ է, որ Ուկրաինան շարունակում է ստանալ օգնություն եւ հատկապես ռազմական օգնություն, վկայում է այն մասին, որ առայժմ նման ցանկություն համենայն դեպս արևմուտքում ԱՄՆ-ում չկա, որպեսզի ճնշում գործադրվի Ուկրաինայի վրա զիջումներ գնալու։ Իհարկե կարող են ծրագրերը փոխվել, եթե տեղի ունենան այնպիսի իրադարձություններ, ինչպես օրինակ Թրամփի ընտրությունը ԱՄՆ-ում, այս դեպքում թերևս հաշվարկները կփոխվեն եւ թերևս լինեն ոչ թե ստվերային պայմանավորվածություններ, այլ որոշ քաղաքական որոշումներ, որի արդյունքում թերևս այն ավելի խիստ կամ կոշտ պայմաններ, որ հիմա դրված է Ուկրաինայի կողմից Ռուսաստանի հետ բանակցելու առումով, դրանք փոխվեն։ Իսկ այդ կոշտ պայմանները հետեւյալն են, Ռուսաստանը պետք է դուրս գա Ուկրաինայի տարածքից եւ վերականգնի 91 թվականի սահմանները։ Ուկրաինական պատերազմի համատեքստն ու Ադրբեջանի կողմից նոր էսկալացիայի վտանգը կամ ձգտումը որքանով են փոխկապակցված։ Արդյոք հակահարձակումից փորձում է օգտվել Իլհամ Ալիևը եւ իր համար նպաստավոր պայմաններ ստեղծել, կամ պարզապես ուզում է հասկանալ, թե այս ամենից ինչպես դուրս կգա Ռուսաստանը։ Երկուսն էլ։ Այն, որ Ադրբեջանը իհարկե իր հաշվարկներում փորձում է նաև ունենալ այն սցենարը, որի դեպքում Ռուսաստանը թուլացած կլինի, կարծում եմ, որ անգամ կասկածել պետք չէ։ Ադրբեջանը ցույց է տվել, որ բավականին ստրատեգիկ է աշխատում, այսինքն երկարաժամկետ հաշվարկներ է անում, տարբեր սցենարներ ունի, տարբեր իրավիճակների համար։ Հիմնական այն ուղղությունը, որ հիմա Ադրբեջանը շարժում է, սակայն չեմ կարծում, թե նրանք սպասելու են Ուկրաինայի պատերազմի արդյունքներին։ Նրանք հիմա են շարժում եւ շարժում Ռուսաստանի հետ բավականին լավ կոորդինացնելով իրենց քայլերը, միևնույն ժամանակ նրանք նաև աշխատում են արևմուտքի հետ բավականին սերտորեն եւ նրանք կարողանում են մաքսիմալ օգտագործեն այն բոլոր խաղակարտերը, որոնք ունեն եւ դեռ ավելին։ Արևմուտքում համենայն դեպս նրանք փորձում են տալ այն մեսեջը, թե իբր իրենք հակառուսական դեր են խաղում կամ փորձում են նվազեցնել Ռուսաստանի ազդեցությունը կամ շեշտ են դնում իրենց ստրատեգիկ եւ էներգետիկ կարեւորության վրա, ինվեստիցիոն հնարավորությունների վրա եւ այլն։ Իհարկե այս մեսեջը չի լսվում Ռուսաստանում, այստեղ ճիշտ հակառակն է, որտեղ նրանք խոսում են Ռուսաստանի հետ ավելի սերտ համագործակցության մասին։ Այսինքն նրանք բավականին էֆեկտիվ եւ բազմաճյուղ դիվանագիտություն են վարում
Արդյոք ուկրաինական ճգնաժամը օգնում է նրանց, կարծում եմ օգնում է այն առումով, որ դաշտ է բացում առավել ևս խաղի համար, երկրորդը, քանի որ արևմուտքի ուշադրությունը եւ ռեսուրսների մեծագույն մասը հիմա սևեռված է Ուկրաինայի վրա, սա եւս թույլ է տալիս Ադրբեջանին այսպես կոչված ռադարից ներքև գործելու եւ դրա համար կարծում եմ Ադրբեջանը եւ Բաքուն բավական մեծ ճնշումներ է գործադրում, որպեսզի կորզի այն զիջումները հայկական կողմից, որ նրանք հաշվարկել են։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել էր, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համար հեռանկարներ են բացվել։ Այս հայտարարությանը զուգահեռ ադրբեջանական կողմը թե Հայաստանի Ադրբեջանի սահմանում եւ թե շփման գծում խախտում է հրադադարը սադրանքների դիմում։ Արդյոք այս կերպ ադրբեջանական կողմը պարարտ հող է նախապատրաստում նոր էսկալացիայի հարձակման համար, նաև հաշվի առնենք այն ապատեղեկատվությունները, որ ադրբեջանական կողմը ամեն օր տարածում է, թե Հայաստանի կամ Արցախի կողմից է խախտվում հրադադարը։ Ինֆորմացիոն ալիքը շատ նման է 20 թվականի հուլիս, օգոստոս եւ սեպտեմբերի սկզբի ինֆորմացիոն ալիքին, սա ունի երկու պատճառ, կարծում եմ նախապատրաստումն է կամ հանրային կարծիքի, հատկապես դրսում արևմուտքում հանրային կարծիքի ձևավորման համար եւ երկրորդը ինչ վերաբերում է այս հարձակումներին, սրանք կարող են լինել կեղծ հարձակումներ, այսինքն երբ որ ուժերի մեծ կուտակում է լինում եւ հարձակում է լինում, երբ որ հակառակ կողմը, այսինքն հայկական կողմը սպասում է լայնածավալ հարձակման եւ դա չի լինում, շարժվում է մի քանի անգամ եւ վերջո դրանցից մեկը լինում է, այսինքն սա էլ ռազմական տակտիկա է։ Բայց մեծ հաշվով սա նաեւ ավելի մեծ ստրատեգիայի մի մաս է, այսինքն ադրբեջանական կողմը հստակ դրել է պահանջներ, ըստ էության այստեղ փոխզիջման հարց էլ չկա, պարզապես նրանք իբրև կատարյալ հաղթող պահանջում են, որպեսզի Հայաստանը կատարի կատարյալ մաքսիմում զիջումները, այսինքն կապիտուլյացիոն պայմանագիր են պարտադրել, որտեղ իրենք Հայաստան հենց այդպես էլ ձևակերպել են իբրև ագրեսոր, որին կապիտուլյացիա են ենթարկում, եւ դրա մեջ նաեւ մտնում է ապագայում ռազմական պոտենցիալից զրկելու, տնտեսական պոտենցիալից զրկելու ծրագրերը իդեպ, եւ այս էսկալացիան նաեւ նրա համար է, որպեսզի անդադար հիշեցնեն, որ մենք պատրաստ ենք նաեւ զենքի ուժով հասնելու նրան, ինչ որ հիմա դրել են սրանին, սրան մեծապես օգնում է հայկական կողմի վերջին 3 տարվա, եթե ոչ 5 տարվա քաղաքականությունը, Հայաստանը մնում է բավականին կամազուրկ վիճակում, որևէ լուրջ քայլեր չի ձեռնարկվում նեյտրալիզացնելու թե այդ դիվանագիտական արշավ, որ Ադրբեջանը սկսել է, եւ թե հատկապես ռազմական բալանսի վերականգնման առումով, որը ամենազսպիչ դերը կխաղար այս պարագայում, եւ դրան գումարենք հայկական իշխանությունների, հայկական լիդերների քաղաքական հայտարարությունները, որոնք ադրբեջանական թեզեր են, եւ այս առումով էսկալացիայի վտանգը բավականին մեծ է, այսինքն երկուսի ելքն էլ բավականին վատ է լինելու Հայաստանի համար, կամ ռազմական արշավ, կամ կապիտուլյացիա։ Վաշինգտոնյան բանակցությունների երկրորդ ռաունդից առաջ արդյոք Ալիևն ուզում է վիժեցնել այդ հանդիպումը եւ սա Ալիևի էսկալացիային ձգտող քաղաքականության մի մասն է։ Դա արդյոք սրա համար է պետք Ալիևին։ Ցանկացած բանակցություն, որ տեղի է ունեցել վերջին մի քանի տարվա ընթացքում, գրեթե բոլոր բանակցությունները, եթե դուք նայեք ժամանակագրությանը, բոլորն էլ նախորդել են
էսկալացիոն գործողություն է, ասում տեսել ենք սրումներ։ Բայց նաև պետք է նաև եթե դիտարկում ենք դժվար է հիշել մի պահ, մի ժամանակաշրջան, որ չի եղել էսկալացիա կամ բախումներ ավելի ճիշտ սահմանի։ Այս ճնշումը, շարունակական ճնշումը, սա մարտավարության մի մասն է եւ չի դադարելու, քանի որ այն աշխատում է։ Այդ ճնշումներով Ադրբեջանը հասել է գրեթե բոլոր զիջումներին, որ այն ցանկանում էր։ Բացի դրանից այն դիվանագիտական եւ ինֆորմացիոն արշավների միջոցով ըստ էության ձևակերպեց, շրջանառության մեջ դրեց եւ ընդունելի է դարձրել այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի կոնցեպտը։ Սրանք բավական խոշոր մեգա ծրագրեր են, այսպես ասած, որոնք Ադրբեջանը ուժի կիրառման միջոցով կամ ուժի կիրառման սպառնալիքի միջոցով փորձելու է հասնել եւ սա պարզապես Վաշինգտոնյան բանակցությունների հետ միայն կապված չէ։ Սա նրանց տակտիկան է։ Հայաստանի հետ վարվելու ձևը Ադրբեջանի լավագույնս դա զենքի կիրառումն է կամ զենքի կիրառման սպառնալիքի կիրառումն է։ Վաշինգտոնյան հանդիպումից հետո Բրյուսելում հուլիսին նախատեսված է նաև Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը։ Հնարավոր է Վաշինգտոնում ինչ-որ արդյունքներ գրանցվեն, որոնք հետո Բրյուսելում նշանակալի կլինեն հանդիպման համար։ Դժվար է ասել, թե արդյոք կհասնեն նման վերջնական խաղաղություն, դժվար է ձևակերպել, այսինքն Ադրբեջանը կհասնի այն բոլոր նպատակներին, որ իր առաջի դրել է, դատելով հայկական իշխանությունների հայտարարություններից մանավանդ վարչապետի երեկվա ելույթը ըստ էության դա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ պատերազմից նախապատերազմյան փուլից, հետպատերազմյան փուլից այդպես էլ դասեր չեն քաղվել։ Հայկական կողմից եկող արձագանքները հիմնականում միտված են նրան, որ ըստ էության ընտրություն Հայաստանը իբրև թե չունի եւ թերևս այո որոշ էլ ավելի ցավալի զիջումներ կարող են լինել։ Եվ այս առումով իհարկե մնում է Արցախի, այն է Ստեփանակերտ-Բաքու այդ բանակցությունների հարցը։ Որն է ելքը, Ստեփանակերտը կարծես չի ուզում բանակցել Բաքվի հետ։ Բաքուն ինչքան հասկանում եմ, ինքն էլ չի ցանկանում բանակցել Ստեփանակերտի հետ։ Բաքվի համար Ստեփանակերտի կամ Արցախի հարցի լուծման միակ տարբերակը, նրանք շատ հստակ նշել են, դա ինտեգրումն է եւ այս առումով բավականին անհանգստացնող էր հատկապես ռուսական մամուլի մի քանի ներկայացուցիչների կողմից շրջանառության մեջ նետված այն թեզը, թե ԱՄՆ ստիպում է Արցախին, որպեսզի նրանք բանակցեն Բաքվի հետ, հակառակ դեպքում սպառնում է հակաահաբեկչական գործողության։ Այս տերմինը հակաահաբեկչական գործունեություն շատ վտանգավոր է եւ առաջին անգամ չէ որ Ադրբեջանը այն կիրառում է եւ շատ հավանական է որ դա հենց այն ուղին է, որով նրանք ցանկանում են առաջ շարժվել եւ եւս մեկ անհանգստացնող փաստն այն է, որ իհարկե սա շրջանառության մեջ է դրվում ռուսական մամուլում, այսինքն Ադրբեջանը հաղթողի իր դիրքերից է շարժվում եւ առանձնապես ցանկություն ցույց չի տալիս, որ պատրաստ է զիջումների գնալ Արցախյան հարցում, այն է ուղիղ բանակցություններ երրորդ երկրում վարել Ստեփանակերտի հետ։
Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն է հրավեր ուղարկում Ադրբեջանի փոխվարչապետին, կարծես այդ հրավերը ընդունվում է, չի մերժվում, Հայաստանի կողմից նման նախաձեռնողականությունը ինչին է միտված եւ արդյոք այն մեզ անհրաժեշտ է։ Ես վստահ չեմ, թե իրականում նպատակը որն է նման հրավերքի, ընդհանրապես հայկական կողմի հիմնական խնդիրն այն է, որ այն հստակ չէ, այսինքն պարզ չէ, թե Հայաստանը իրականում ինչ է ուզում, որոնք են կարմիր գծերը, որոնք են մաքսիմումը, որ Հայաստան ինչ է ցանկանում Հայաստան մաքսիմում հասնել, ովքեր են Հայաստանի պարտներները, ինչպիսի հարաբերություններ ունի Հայաստանը իր ստրատեգիկ հիմնական պարտներով Ռուսաստանի հետ, Ադրբեջանի հետ հարաբերությունում եւս հայկական կողմի մեսիջները անհասկանալի են։ Հիմա Ադրբեջանը հակառակորդ է, թե Ադրբեջանը կոնստրուկտիվ բանակցող կողմ է, որն է այդ տեսլականը Ադրբեջանի հետ, որ Հայաստանը ունի։ Եվ այս առումով նորից փոքր շփոթեցնում է նույնիսկ այն մարդկանց, ովքեր ավելի մոտիկից են հետևում Հայաստանի արտաքին քաղաքականությունը, ել չասած այն արևմտյան երկրներին, որտեղ որ Հայաստանը օգնություն է հայցում, քանի որ անհասկանալի է Հայաստանի պահվածքը։ Եվ այս հրավերքն եւս անհասկանալի է, թե որն է նպատակը։ Համենայն դեպս առայժմ այս բանակցությունները չեն հանգեցրել որևէ պրոգրեսի։ Մենք հիշում ենք, որ բանակցությունները սկսեցին լրիվ ապաշրջափակումից, բայց նրանք ամիսների ընթացքում նեղացան եւ հասան նրան, որ խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին եւ թե ով է այն հսկելու։ Եվ սա միայն մեկ օրինակ է, կարող ենք մյուս օրինակները նայել, որ ըստ էության այդ բանակցություններում Հայաստանը քայլ առ քայլ նահանջներ է գրանցում։ Եվ սա տեսլականի բացակայության եւ ստրատեգիայի բացակայության արդյունք է։ Տիկին Գևորգյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, զրուցում է Ռուսաստանի եւ ԱՊՀ հարցերով վերլուծաբան Լիլիթ Գևորգյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին, կհանդիպենք։ To be free, be free, be free, be free, be free, be free. You got to put an arch in your be free, be free, be free, be free, be free, you be free. All to the be free, be free, be free, be free, be free. You be free. All to the be free. Զարմացրու եւ գործիր հրաշքներ։ Անսահմանափակ ինտերնետ, անհնարինի սահմանները ջնջելու համար։ Be free unlimited. You gotta free all to the be free.
Սալիկների նոր, բազմազան եւ ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։ Վերջապես, կինոդարան հավելվածը հասանելի է iOS եւ Android համակարգերի համար։ Ներբեռնեք կինոդարան անվճար հավելվածը եւ ձեր սիրելի կինոֆիլմերը, սերիալները, հեռուստատեսային թողարկումներն ու հաղորդումները դիտեք ձեզ հարմար պահի, առանց ընդհատումների եւ բարձր որակով։ Կինոդարան, երբ սիրելի նախագծերը այսքան մոտ են։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի անվտանգության աշխատակցին սպանելու մեջ մեղադրվող ադրբեջանցի զինծառայող Հուսեյն Ախունդովը դատապարտվել է 20 տարվա ազատազրկման։ Ապրիլի սկզբին Ախունդովը ադրբեջանցի մեկ այլ զինծառայող Ակշին Բաբիրովի հետ Նախիջևանից Սյունիք էին ներթափանցել։ Նրանց Սյունիքի սահմանային գյուղերի բնակիչներն էին բռնել։ Բաբիրովին դատարանը 11 տարվա ազատազրկման դատապարտեց սահմանն ապօրինի հատելու, պետական սահմանով հրազեն եւ ռազմամթերք ապօրինի տեղափոխելու համար։ Իսկ Ախունդովը նաեւ 56-ամյա հայրապետ Սեթյանի սպանության համար էր մեղադրվում։ Պաշտպանության նախարարությունը պետության հանդեպ ունեցած $500,000 պարտքի դիմաց 2004-ին կրեդիտ Երևան բանկից ստացել է շինություն եւ 1 ամիս անց $410,000 պակաս $90,000 վաճառել Անելիք բանկին։ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ պաշտոնեական լիազորությունները չարաշահելու հատկանիշով։ Բացի այդ, ըստ դատախազության պարզվել է, որ նշված տարածքը դեռևս չպարզված հանգամանքներում առանձնացվել է Տիգրան Մեծի անվան զբոսայգու տարածքի սահմաններից, դասակարգվել որպես հասարակական կառուցապատման հողամաս եւ հողամասն ուղղակի վաճառքով 2,375,100 դրամով օտարվել է Անելիք բանկին։ 2000-ից 2007 թվականներին պաշտպանության նախարարը եղել է Սերժ Սարգսյանը։ Թալինի համայնքապետարանի աշխատակցի հաղորդման հիման վրա հիմնավորվել է, որ Ապերլիտ ընկերության տնօրենը իր օգտին ապօրինի գործողություն կատարելու համար պաշտոնատար անձին տվել է խոշոր չափով 1,900,000 դրամ կաշառք։ Տնօրենը դիմել է Թալինի համայնքապետարան Մաստարայի Պերլիտի հանքավայրի շահագործման համար նոր հողատարածք վարձակալելու նպատակով, բայց համայնքապետարանը մերժել է։ Ընկերության տնօրենը միջնորդի միջոցով դիմել է Թալինի համայնքապետին կաշառք առաջարկել, վերջինն էլ տեղեկացրել է ազգային անվտանգության ծառայությանը։ Կաշառք տալուց անմիջապես հետո տնօրենին ձերբակալել են։ Քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել է։ Վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ հանձնվել են հսկող դատախազին։ Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդու Տիգրան Խաչատրյանի մասնակցությամբ Գորիսում միջադեպ է տեղի ունեցել, հնչել են կրակոցներ։ Քննչական կոմիտեն նոր մանրամասներ է հայտնել հունիսի 19-ին տեղի ունեցած դեպքից։ Ժամը 20:30-ի սահմանում Արցախյան խճուղի 45 հասցեում գործող ավտոտեղ սպասարկման կետի դիմաց 46-ամյա Արմեն Բաղդասարյանի եւ Սյունիքի մարզի բնակիչ Տիգրան Խաչատրյանի միջև վիճաբանություն է տեղի ունեցել, որի ժամանակ էլ վերջինն իր մոտ պահվող հրազենով կրակել է վնասվածք պատճառել Բաղդասարյանին եւ դիմել փախուստի։ Դոգմա կանունով հայտնի Վարդան Ղուկասյանի կողմից դատավորին նրա մերձավոր ազգականների վերաբերյալ արատավոր տեղեկությունները Telegram հավելվածում հրապարակելուն օժանդակած անձը Անդրանիկ Արմանդարյանը կալանավորվել է։ Քննչական կոմիտեի փոխանցմամբ Արմանդարյանը մտերիմ հարաբերություններ ունենալով Ղուկասյանի հետ ղեկավարել է համացանցի մի շարք օգտահաշիվներ, այդ թվում հանրային ձայն կուսակցության կայքեջը։ Հունիսի 11-ին հանրային ձայն կուսակցության ղեկավարներին կալանավորելու որոշումից հետո Արմանդարյանը ձեռք է բերել դատավորի, ինչպես նաև նրա մերձավոր ազգականների լուսանկարները մոնտաժել, անպարկեշտ արատավոր գրառումներ ավելացրել եւ ուղարկել Վարդան Ղուկասյանին։ Արմանդարյանն այդ կերպ օժանդակել է Ղուկասյանի կողմից հանցանքի կատարմանը։
Հունիսի 19-ին ժամը 21:50-ին ոստիկանության Կոտայքի բաժին հաղորդում տված քաղաքացին հայտնել էր, որ քույրը 42-ամյա Նվարդ Նալչաջյանը հունիսի 18-ին ժամը 19-ին դուրս է եկել Պտղնի գյուղի ամառանոցային թաղամասի 2-րդ փողոցի իր տնից եւ չի վերադարձել։ Ոստիկանները պարզել են, որ Նալչաջյանին սպանել է Փարաքար գյուղի 18-ամյա մի բնակիչ։ Երեկոյան Արմավիրի մարզի Մերձավան գյուղի Երևանյան խճուղու շենքերից մեկում նա հայտնաբերվել, ձերբակալվել է։ Նրա մոտ է եղել նաեւ Նվարդ Նալչաջյանի Mitsubishi մեքենան, այն տեղափոխվել է ոստիկանության Կոտայքի բաժին։ Երիտասարդը խոստովանել է, որ նշված հանցանքը ինքն է կատարել։ Նա ցուցմունք է տվել, հայտնելով դիակի գտնվելու վայրը։ Փարաքար գյուղի չշահագործվող քարի արտադրամասի հարակից ձորում հայտնաբերվել է դիակը, ձեռքերը, ոտքերն ու բերանը կպչուն ժապավենով կապված։ Քննչական կոմիտեն մանրամասներ է հայտնել Գառնի գյուղի բնակչի կողմից եղբորը սպանելու դեպքի վերաբերյալ։ 3 ժամը 7-ին Գառնիի բաժանմունք է ներկայացել Գառնի գյուղի 54-ամյա բնակիչը եւ հայտնել, որ սպանել է հարազատ եղբորը, վերջինի գլխին մուրճով հարվածներ հասցնելու եղանակով։ Շտապօգնության խումբը հայտնաբերել է նույն գյուղի 51-ամյա բնակչին առնաշաղախ եւ անգիտակից վիճակում։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բուժ կենտրոնում տղամարդը մահացել է։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Այսօր ժամը 7-ի սահմանում Արմավիր քրեակատարողական հիմնարկում հայտնաբերվել է մենախցում տևական ժամանակ 1 ուսի պահվող կալանավորված 43-ամյա անձի դին, խցի պատուհանի ճաղավանդակից սավանով կախված։ Դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ոստիկանության Զվարթնոց օդանավակայանում Սոֆիա-Երևան չվերթի ինքնաթիռի ժամանումից հետո օդանավակայանում հայտնաբերվել, ձերբակալվել եւ գծային բաժին է տարվել Բուլղարիայի Հանրապետության քաղաքացի Վեսելինը։ Նա 2019 թվականի հոկտեմբերի 16-ից Ֆրանսիայի Ինտերպոլի կողմից հետախուզվում էր բանկային խարդախության մեղադրանքով։ Խափանման միջոց է ընտրվել կալանքը։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Ատլանտ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից 2020-23 թվականների ընթացքում Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծված 850 տոննա շաքարավազը եւ 61 տոննա հնդկաձավարը վաճառվել է տարբեր տնտեսվարող սուբյեկտների, սակայն վերջիններիս անվամբ դուրս չեն գրվել հաշվարկային փաստաթղթեր։ Շաքարավազի եւ հնդկաձավարի իրական գնորդներին թաքցնելու եւ հանցավոր արարքը կողարկելու ուղղակի դիտավորությամբ տվյալ ընկերության տնօրենի կողմից կազմվել են ակնհայտ կեղծ հաշվապահական փաստաթղթեր, իբրև թե նշված ապրանքների մի մասի գնորդ է հանդիսանում հենց ինքը ընկերության տնօրենը, որպես ֆիզիկական անձ։ Ապրանքների մնացած մասն էլ ըստ այդ փաստաթղթերի իբրև թե 97% զեղչով իրացվել են ՀԴՄ կտրոնների միջոցով։ Ուշագրավ է, որ ընկերության տնօրենը հայտնել է, թե իբր 320 տոննա շաքարավազով կերակրել է իր մեղուներին եւ պահեստային տարածքները նախտահանելու նպատակով սպիրտ է թորել։ Առանձնապես խոշոր չափերի շուրջ 78 միլիոն դրամ հարկեր չվճարելու դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Կատարված հանցագործության ամբողջական պատկերը բացահայտելու նպատակով քրեական վարույթի նախաքննության շրջանակում քննչական կոմիտեի ՈՒՊԵԿ հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցները համատեղ մշակել ու ձեռնարկել են ծավալուն տարաբնույթ օպերատիվ հետախուզական ու վարույթային գործողություններ։ Ատլանտ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից հերթական ներմուծման ժամանակ բեռնատարները ՊԵԿ աշխատակիցների օպերատիվ հսկողության ներքո մուտք են գործել Բագրատաշենի սահմանային անցակետ։ Մաքսային ձևակերպումներից անմիջապես հետո բեռնատարները վերցվել են օպերատիվ հսկողության։ Նույն օրը հասնելով Երևան քաղաք անմիջապես բեռնատարներից առանց հաշվարկային փաստաթղթերի տնտեսվարող սուբյեկտներին վաճառվել է մեծականակ շաքարավազ։ Վաճառքները կատարելուց հետո գնորդ տնտեսվարող սուբյեկտների մոտ կատարված օպերատիվ հետախուզական եւ վարույթային գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել նաեւ այն մասին, որ Ատլանտ ընկերությունը նախկինում եւս առանց հաշվարկային փաստաթղթերի վաճառել է մեծականակ շաքարավազ։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչության քննիչի կողմից միջնորդություն է ներկայացվել դատարան։ Ընկերության տնօրենի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու համար, որը բավարարվել է։ Միաժամանակ որոշում է կայացվել Ատլանտ ընկերության ներմուծած շուրջ 20 տոննա շաքարավազը արգրավելու վերաբերյալ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները օպերատիվ տվյալն իրացին Մաշտոցի քրեական հետախույզների հետ։ Հունիսի 17-ին կեսգիշերից քիչ անց Մայրաքաղաքի Նորաշեն թաղամասի շենքերից մեկի մի բնակարանում իրավապահները ձերբակալեցին Եղեգնաձորի Բաղրամյան փողոցի բնակիչ 31-ամյա տղամարդու։ Եղեգնաձորի բաժնի կողմից նա հետախուզվում էր սպանության փորձ կատարելու մեղադրանքով։ Խափանման միջոցը կալանք։
Բուն դեպքը կատարվել էր դեռևս այս տարվա մայիսի 6-ին։ Այդ օրը ոստիկանության Եղեգնաձորի բաժնում առաջին աղազանգը ստացվեց ժամը 23:45-ին։ Անայդ քաղաքացին հայտնում էր, որ Եղեգնաձորի հիվանդանոցի մոտ բարձր խոսակցության ձայներ եւ հայոյանքներ են հնչում։ 10 րոպե անց բջջային հեռախոսից ստացվեց նոր ահազանգ, թե ամբողջ Եղեգնաձորում կրակոցներ են լսվում։ Եվս կես ժամ անց նույն հեռախոսից ստացվեց նոր ահազանգ։ Քաղաքացին հայտնեց, որ կրակոցների վերաբերյալ ահազանգ տվողը հոգեկան խնդիրներ ունի, սակայն կրակոցի ձայներ լսողներ էլի էին եղել։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ Եղեգնաձորի Շահումյան փողոցում կան ինքնաձիգի պարկուճներ։ Ձեռնարկվեցին միջոցառումներ դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Վայոց ձորի մարզային քննչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչության եւ Եղեգնաձորի բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների եւ քննչական գործողությունների շնորհիվ պարզվեցին մայիսի 6-ին տեղի ունեցած միջադեպի շատ մանրամասներ։ Եղեգնաձորի Բաղրամյան փողոցում արագ վարելու հարցի շուրջ 62107 մակնիշի մեքենայի վարորդից պարզաբանումներ ստանալու համար ժամը 22-ի սահմաններում 31-ամյա Եղեգնաձորցի երիտասարդը ընկերների հետ Մերսեդեսով գնացել էր Շահումյան փողոցում գտնվող ավտոլվացման կետ։ Հնչեցրել էր հայոյանքներ, սպառնացել, որ կջարդեն մեքենան։ Վիճաբանել էր նաև ավտոտեղ սպասարկման կետի սեփականատիրոջ եւ նրա երկու որդիների հետ։ Քաշքշուկի ընթացքում 31-ամյա երիտասարդն ընկել էր, դրան հարվածներ էին հասցրել, ինչից էլ վրդոված եւ վրեժխնդիր լինելու նպատակով մոտը ապօյնի պահվող ինքնաձիգով նա կրակոցներ էր արձակել ավտոլվացման կետի ուղղությամբ։ Բարեբախտաբար իր կամքից անկախ սպանելու դիտավորությունը նպատակին չէր հասել։ Հետո երիտասարդն ինքնաձիգը տարել պահել էր Գետապ գյուղում մի հողամասում գտնվող տնակի տակ։ Մայիսի 7-ին այն հայտնաբերվեց։ Սպանության փորձի մեղադրանքով մայիսի 17-ին երիտասարդի նկատմամբ հայտարարվել էր հետախուզում, որը տրամաբանական ավարտին հասավ 1 ամիս անց, հունիսի 17-ին։ Դեպքի բոլոր մասնակիցների ինքնությունները ճշտված են, այլ հանգամանքներ պարզվում են շարունակվող նախաքննությամբ։ Հունիսի 18-ին ժամը 19-ին Երևանի բժշկական կենտրոնից ոստիկանության Շենգավիթի բաժին հաղորդում է ստացվել, որ շտապօգնության խումբը կրծքավանդակի կտրաստակած վերքով բուժօգնության է տեղափոխել 64-ամյա տղամարդու։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Մանանդյան փողոցի շենքերից մեկի մոտ հայտնաբերել, մարմնական վնասվածք պատճառելու հիմքով ձերբակալել եւ բաժին են տարել 53-ամյա մի տղամարդու։ Բաժնում նա խոստովանել է, որ Մանանդյան փողոցի իրենց շենքի 9-րդ հարկում Վերելակի մոտ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ խոհանոցային դանակով խփել եւ մարմնական վնասվածք է պատճառել Չարենցավանցի 64-ամյա տղամարդուն։ Նաեւ ներկայացրել է հանցագործության գործիք դանակը։ 53-ամյա տղամարդը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են քննչական բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հունիսի 13-ից 15 ընկած ժամանակահատվածում ոստիկանության Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները ապօրինի թմրանյութ պահելու եւ օգտագործելու մի քանի դեպք են բացահայտել։ Հունիսի 13-ին օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Գեղակերտ գյուղի իր տանը 42-ամյա մի տղամարդ թմրանյութ է պահում եւ օգտագործում։ Տեղեկությունները ճշտելու համար բաժնի քրեական հետախույզներն այցելեցին նշված տուն։ Տղամարդը հայտնեց, որ տանը թմրանյութ ունի։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարվեց Գեղակերտցու տան ու հարակից շինությունների զննություն։ Իրավապահները հայտնաբերեցին կանեպի 21 թուփ եւ մարիխուանայով լցված ծխախոտի գլանակ։ Նույն օրը Գեղակերտում հայտնաբերվեց ապօրինի թմրանյութ պահելու եւ օգտագործելու հաջորդ դեպքը։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարված զննությամբ Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները 72-ամյա տղամարդու տան հայտնաբերեցին կանեպի 14 թուփ։ Հունիսի 13-ին օպերատիվ տվյալներն իրացնելով բաժնի քրեական հետախույզներն այցելեցին Էջմիածին քաղաքի 47-ամյա մի տղամարդու տուն։ Իրավապահների ստուգայցից հետո նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում տան տնամերձ հողամասի ու արակից շինությունների զննության արդյունքում հայտնաբերվեց կանեպի 27 թուփ։ Հաջորդ օպերատիվ տեղեկությունը Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզներն իրացրին հունիսի 14-ին։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրականացված զննությամբ կանեպի 13 թուփ հայտնաբերվեց Ծաղկյուն գյուղի 54-ամյա մի բնակչի տան։ Հունիսի 15-ին իրավապահները կանեպի եւս 19 թուփ են հայտնաբերել Կայ գյուղի բնակիչ 57-ամյա տղամարդու տան։ Նույն օրը Արմավիրի մարզի Արշալույս գյուղում 33-ամյա մի տղամարդու տան քրեական հետախույզները հայտնաբերել են կանեպի 6 թուփ եւ 18 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգված։ Բոլոր դեպքերի արդիվ նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Ախուրյանի քրեական հետախույզները ստացած տեղեկությունն իրացրին բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների հետ։ Հունիսի 17-ի ցերեկը Ազատան գյուղում գործող կաթնամթերքի գործարանի մոտակայքում թմրամիջոց ապօրինի պահելու եւ օգտագործելու կասկածանքով նրանք ձերբակալեցին եւ ոստիկանության Ախուրյանի բաժին տեղափոխեցին Գյումրի քաղաքի բնակիչ 48-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեցին թմրանյութի նմանվող զանգվածով փաթեթներ, մեկը կպչուն ժապավենի, մյուսը թղթե։ Նրա մոտ կային նաեւ կաթուցիչ ու խոհանոցային դանակ։
Տղամարդը հայտնեց, որ փաթեթներում շոկո տեսակի թմրանյութ է, որը ձեռք է բերել Telegram հավելվածի միջոցով անձամբ օգտագործելու համար։ Ախուրյանի ոստիկանները նմանատիպ տեղեկություն ունեին նաև մեկ այլ գյումրեցու վերաբերյալ։ Նախորդ դեպքից ժամեր անց նույն տեղում նույն կասկածանքով ձերբակալվեց ու բաժին տեղափոխվեց 29-ամյա գյումրեցի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց թմրանյութի նմանվող զանգվածով կպչուն ժապավենի փաթեթ։ Երիտասարդը հայտնեց, որ իր փաթեթում էլ շոկո տեսակի թմրանյութ է, որն ինքը ձեռք է բերել նույն Telegram-յան հավելվածի միջոցով անձամբ օգտագործելու համար։ Դարձյալ նույն վայրում եւ նույն կասկածանքով ձերբակալվեց նաեւ Գյումրիում փաստացի բնակվող 35-ամյա մի երիտասարդ։ Այս անգամ սակայն օպերատիվ հետախուզական միջոցառումները ազատան գյուղ էին բերել ոստիկանության Ամասիայի բաժնի քրեական հետախույզներին։ Ամասիայի բաժին տեղափոխված տղամարդու մոտ անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին կաթուցիչ եւ շագանակագույն զանգվածով փաթեթ։ Նա նույնպես հայտնեց, որ շոկո տեսակի թմրանյութը ձեռք է բերել Telegram հավելվածի միջոցով անձամբ օգտագործելու համար։ Երկու գյումրեցի կազմված փաստաթղթերով ներկայացվել է Ախուրյանի քննչական բաժին, երրորդը Շիրակի մարզային քննչական վարչություն։ 3 դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Հունիսի 12-ից 19-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4974 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 169 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենա վարող 155, առանց վարորդական իրավունքի վկայականի 230 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 61, չամրակապված վարելու 179, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 305, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 173 իրավախախտումներ, 171 մեքենա շահագործվել է առանց ԱՊՊԱ պայմանագրի, 385-ը տեխնիկական զննություն չանցած, 1143-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով։ Բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 110 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի եւ Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 8265 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 139 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենա վարող 202, առանց վարորդական իրավունքի վկայականի 592 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 73, չամրակապված վարելու 1228, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 141 իրավախախտումներ, 294 մեքենա շահագործվել է առանց ԱՊՊԱ պայմանագրի, 1245-ը տեխնիկական զննություն չանցած, 986-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով։ Բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 47 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հունիսի 12-ից 19-ը Արմավիրում, Արարատում, Վայոց ձորում եւ Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 675 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 8 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավ 7 վարորդ, 5 մեքենա շահագործվել է առանց ԱՊՊԱ պայմանագրի, 282-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, 22-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 62 դեպք, 5-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 2 հետախուզվող։ Անցած օրում արձանագրվել է 10 պատահար, 14 մարդ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել։ Ես Արթուր Աղաբեկյանն եմ, դուք դիտում եք առաջին լրատվականը։
Այսօր հիբրիդային տեղեկատվական պատերազմների պարագայում չափազանց կարևոր է դարձել հենց նաև ինֆորմացիոն տեղեկատվական դաշտի զտումը եւ այս ճշգրիտ հավաստի առաջնահերթ տեղեկատվություն ստանալը դարձել է ռազմավարական առումով կարևոր նշանակություն ունեցող մարտահրավերներից եւ խնդիրներից մեկը։ Այս հարցում հսկայական անելիք ունենք նաև մենք հասարակության անդամներս։ Առաջին լրատվականի թիմը գրեթե շուրջօրյա ռեժիմով աշխատում է այս ուղղությամբ։ Հարցազրույցներ, քննարկումներ, ուղիղ միացումներ արտերկրի փորձագետների հետ, ինչպես նաև ռեպորտաժների շարք հենց սահմանից։ Առաջին լրատվական այս հարցում ակնկալում է նաև մեր հեռուստադիտողի աջակցությունը։ Դա չի ենթադրում ոչ ֆինանսավորում, ոչ նվիրատվություն։ Պարզապես անհրաժեշտ է հետևել մեզ սոցիալական ցանցերում, միանալ մեզ YouTube-ում եւ տարածել, հավանել մեր ստեղծած տեղեկատվական այդ բովանդակությունը։ Հենց այսպես է աշխատում YouTube-ի սոցիալական ցանցերի ալգորիթմը։ Որքան շատ հետևեք, որքան շատ հավանեք, որքան շատ տարածեք մեր ստեղծած տեղեկատվական արտադրանքը, այնքան ավելի շատ կտարածվի այս ինֆորմացիոն դաշտը եւ կլծվի ինֆորմացիոն վակուումը։ Օգնեք մեզ եւ մենք կօգնենք ձեզ ճշգրիտ եւ հավաստի տեղեկատվություն ստանալու առումով։ Ես Արմենն եմ, 8 տարեկան, Ջուջևանն իմ ծննդավայրն է։ Առավոտյան արթնանում եմ, հագնվում, լվացվում ու գնում խաղալու։ Մեր գյուղում խաղալապարակ չկա, դաշտերում ենք խաղում։ Երբ որ գնացի Երևան, այնտեղ երեխաները խաղալապարակում էին խաղում։ Ես էլ եմ ուզում, որ մեր գյուղում խաղալապարակներ լինեն, ես եւ իմ ընկերները գնանք խաղալու։ Իմ ընկերները այստեղ են։ Մենք շիշեր ենք հավաքում հազնում, որ այդ փողով գնդակ առնենք ու խաղանք։ Երբ որ մենք խաղում ենք, թուրքերը կրակում են, բայց մենք չենք վախենում, որովհետև մեր զինվորները մեզ պաշտպանում են։ Ես որ մեծանամ, իմ գյուղը ես էլ եմ պաշտպանելու։ Մենք մեր գյուղում խաղալու տեղ չունենք, գնդակ չունենք, կարատեի տեղ չունենք, բայց
Ես սիրում եմ իմ գյուղը։ Ես սիրում եմ իմ գյուղը։ Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել, Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել, կզրուցենք Մոսկվա, կապ հաստատելով Կանադա։ Մեկնաբանություն ստանալու համար կապ կհաստատեմ Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ստեփանակերտ։ Այսօր ուրեմն պիտի խոսենք Buenos Aires, կզրուցենք Լոնդոն, Միանալու ենք Ստեփանակերտ, Միացել ենք Ֆրանսիա, կզրուցենք Հոլանդիա, Ամստերդամ, Քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ միացել ենք Ուկրաինա։ Այժմ կապ եմ հաստատելու դորսի գլխավոր խմբագիր Ցիխենտիպկայի հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուր հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։ Հայաստանում գտնվող ԵՄ դիտորդական առաքելությունը բավական տարօրինակ գրառում է արել, որին էլ կանադառնանք ըստ էության։ Բարի օր։ Եվրամիության դիտորդական առաքելությունը Twitter-յան իր էջում արել է բավականին ուշագրավ եւ ինչ-որ իմաստով տարօրինակ գրառում։ Մասնավորապես դիտորդական առաքելությունը հայտնել է, որ Սիսիանի օդանավակայանում դիմավորել են Եվրախորհրդանի պաշտպանության հանձնաժողովի նախագահ Նատալի Լուազոին եւ նրա պատվիրակությանը, որոնք կմիանան իրենց ուշադրություն Լաչինի միջանցքում պարեկության համար։ Հայաստանում Եվրամիության առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը եւ դեսպան Անդրեա Վիկտորինը Սիսիանի օդակայանում ողջունել են Եվրոպայի խորհրդի պաշտպանության հարցերով ենթակոմիտեի նախագահ Նատալի Լուազոին եւ պատվիրակությանը։ Նրանք այստեղ են միանալու Եվրամիության քաղաքացիական առաքելության թիմին դեպի Լաչինի միջանցք ծրագրվող պարեկության համար։ Ամբողջ հարցն այն է, որ Լաչինի միջանցքը այն գոտին չէ, որտեղ մոնիտորինգ կամ պարեկություն անելու իրավասություն ունի ԵՄ դիտորդական առաքելությունը։ Այդ իրավասությունը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանն է, հետեւաբար խոսք կարող է լինել առավելագույնը Լաչինի միջանցքի այսպես ասած սկզբնամասի մասին։ Առավել եւս, որ այնտեղ վերջին օրերին տեղեր ունեցել դրոշի տեղադրման առիթով լարվածություն։ Եվրամիության դիտորդները ձևակերպում են Լաչինի միջանցքի պարեկություն, ինչը առնվազն հարց է առաջացնում։ Նրանք պատրաստվում են հատել Լաչինի միջանցքի սկզբնամասում տեղակայված ադրբեջանական անցակետն ու անցնել միջանցք։ Դա թերևս կարող է տեղի ունենալ միայն Բաքվի հետ համաձայնեցման դեպքում։ Ընդ որում այդպիսի իրողությունը կլինի բավականին բազմաշերտ խորքային նախադեպ, երբ Ադրբեջանը կարող է Եվրամիության քաղաքացիական առաքելության համար ճանապարհ բացել դեպի Արցախ։ Սա մի կողմից կլինի ողջունելի հանգամանք, եթե Եվրամիությունը քաղաքացիական ներգրավվածություն ունենա Արցախում, մյուս կողմից սակայն մեխանիզմը, որով դա տեղի կունենա, փաստացի կլինի Արցախի հանդեպ Ադրբեջանի հավակնության լեգալացում։ Իդեպ այս տեսական պատկերի ֆոնին թերևս արժե հիշել հայտարարություն, որն արեց Շարլ Միշելը մայիսի 14-ին Բրյուսելի հանդիպումից հետո, ասելով, թե Ադրբեջանի նախագահին խրախուսում է ավելի դրական օրակարգ ապահովել նախկին լղիմ հայության իրավունքների եւ անվտանգության պաշտպանության հարցում։
Հնարավոր է իհարկե, որ ԵՄ դիտորդական առաքելության Twitter-յան գրառումը պարզապես վրիպում է եւ բարեկություն են անելու ոչ թե Լաչինի միջանցքում, ինչպես գրել են այլ միջանցքի սկզբնամասում, Հայաստանի տարածքից, ինչպես իրենց իրավասությունների շրջանակն է։ Այդ դեպքում հավանաբար կլինի գրառման խմբագրում։ Համենայն դեպս հետաքրքիր է հետևել, թե ինչ զարգացումներ կհաջորդեն դրան։ Խաղաղություն աշխարհին։ Հայկական բանակը շարժվում է մասնագիտական ուղղությամբ, այսինքն ուղղություն է վերցնում դեպի պրոֆեսիոնալ բանակ։ Բարև ձեզ։ Այսօր կներկայացնեմ ինչ է պրոֆեսիոնալ բանակը եւ որքանով է այն արդյունավետ։ Պրոֆեսիոնալ բանակին անցնելու մասին խոսակցությունները մեր երկրում սկսվեցին 44 օրյայից անմիջապես հետո։ Այն բազմաթիվ քննարկումների եւ վեճերի տեղիք տվեց, անհրաժեշտ է արդյոք նման բանակ ինչպես է պետք համալրել դրա շարքերը կամ արդյոք պետք է հրաժարվել ժամկետային զորակոչից ընդհանրապես։ Առաջին բանը, որ մենք պետք է հասկանանք, դա այն է, որ պրոֆեսիոնալ բանակը տարբերվում է ժամկետային զինվորական ծառայությունից նրանով, որ զինվորները լինեն դրանք շարքային թե սպայական անձնակազմ, վարձատրվում են ծառայության համար։ Զարգացած երկրներում իդեպ վարձատրությունը բավական բարձր է։ Պրոֆեսիոնալ բանակ ունեցող երկրները դա պահպանելու եւ զարգացնելու համար դիմում են տարբեր քայլերի։ Զինվորականներին ապահովում լավ աշխատավարձով, բնակարանով եւ բուժօգնությամբ։ Ավելացնում են բանակում թափուր աշխատատեղերը, ավելի շատ մասնագետներ ներգրավելու համար։ Պրոֆեսիոնալ բանակը կատարելագործելու համար պետությունները կենտրոնանում են զինվորականների պրոֆեսիոնալիզմի մակարդակի բարձրացման վրա։ Դրա համար կազմակերպում են վերապատրաստման դասընթացներ, գործնական պարապմունքներ։ Փորձագետները նշում են, որ բոլոր բանակների ապագան պրոֆեսիոնալ հիմունքների վրա է հիմնվելու։ Ոչ վաղ ապագայում պետությունները ժամկետային զորակոչ չեն անցկացնի, պրոֆեսիոնալների համար երիտասարդներն իրենք հերթ կկանգնեն։ Փորձագետներից շատերը պնդում են, պարտադիր զինվորական ծառայությունն անարդյունավետ է, քանի որ զորակոչվածներից շատերը կամ չեն ցանկանում ծառայել, կամ օգուտ չեն տալիս բանակին։ Ավելի լավ է թողնել պրոֆեսիոնալ բանակը եւ հավաքագրել նրանց, ովքեր իսկապես ցանկանում են ծառայել։ Այստեղ արհեստական հակասություն մի մեջ եք մտնում։ Այո, հայկական բանակը պետք է լինի պրոֆեսիոնալ։ Դու պետք է ունես պրոֆեսիոնալ պատրաստված հայկական պատերազմների բանակ, բայց դա չի նշանակում, որ դու պետք է հրաժարվես այն բանակի ձևավորումից, որ այսօր ունես։ Ուղղակի դու պետք է փոխես քո բանակի պատրաստությունը, քո պահեստազորի պատրաստությունը, պահեստազորների առաջի փուլի 18-25 տարեկանի պահեստազորի պատրաստությունը։ Այո, հայկական բանակը պետք է լինի պրոֆեսիոնալ, 60-50 հազար պատրաստանալ բանակ, բայց բացի դրանից դու պետք է ունենաս պահեստազորային ուժեր, որը պատրաստ են աջակցել բանակին, պահեստազորային ուժեր, որը կազմված են գումարտակներ, բրիգադաներ եւ պատրաստ են օգնել հիմնական ուժերքերին։ Դրա համար մոտավորապես 200,000 պետք է ունենաս նման պատրաստված բանակ, եւ երբ կորիզը բարձր որակի պրոֆեսիոնալ բանակը 50-60 հազար եւ 200,000 պահեստազորային ուժեր, որը նույն ձևի պատրաստված են, բայց ոչ այն մակարդակին, որովհետեւ սովորական ճակետներով պահեստազոր է, դու կարող ես լուծել Հայաստանի պաշտպանության հիմնական խնդիրները առանց որևէ խնդրի, իմ կարծիքով։ Պրոֆեսիոնալ բանակում զինվորական ծառայությունը ամբողջ անձնակազմի հիմնական մասնագիտությունն ու զբաղմունքն է։ Նման բանակները զինված ուժերի պատմության մեջ հայտնի են դեռևս հին Հունաստանում, հին Հռոմում, 14-ից 18-րդ դարերի արևմտյան Եվրոպայի երկրներում, Ֆրանսիայում, Իտալիայում, Գերմանիայում, Իսպանիայում, Նիդերլանդներում եւ այլ երկրներում կային վարձկան բանակներ։ Սկզբում ոչ մշտական, ապա մշտական, բաղկացած պրոֆեսիոնալ զինվորներից։ 19-րդ դարում եվրոպական երկրների մեծ մասում համընդհանուր զորակոչի ներդրմամբ զինված ուժերը սկսեցին համալրվել
համեմատաբար կարճ ժամկետով զինծառայության կանչված քաղաքացիների կողմից։ Ժամանակակից զինված ուժերում պրոֆեսիոնալ բանակն ամբողջությամբ կամ մասամբ գոյություն ունեն Մեծ Բրիտանիայում, Միացյալ Նահանգներում եւ այլ երկրներում։ Կհասնի արդյոք հայկական բանակը պրոֆեսիոնալ մակարդակի, ցույց կտա ժամանակը։ Մնացեք խաղաղությամբ։ Ցտեսություն։ Մենք աշխատում ենք 12 ժամյա ռեժիմով։ Մինչ վերջին զարգացումներին անդրադառնալը, Չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին եւ դրա համար անհրաժեշտ է պարզապես հետևել մեզ։ Մեր ձայնը ավելի լսելի դարձնել, տրամադրելով 1 վայրկյան բաժանորդագրվելով եւ հավանելով առաջինի YouTube-յան ալիքը, միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին։ Միասին պայքարենք թշնամական կեղծ նարատիվների դեմ։ Տասնվեց դար է անցել։ Աստծո ժամանակով 1 վայրկյան, գուցե 1 րոպե։ Նույն ժողովուրդը, նույն չլուծված խնդրով։ Շատ եւ բազում կաթողիկոսներ եկեղեցներ է ունեցել։ Եկեղեցներում աստվածներ։ 16 դար իր հոգում մաքուր աղոթքը հղել է նրանց, իսկ արհավիրքները եկել են։ Իր ճանապարհի ընթացքում երբեմն կասկածվել է Աստված, երբեմն եկեղեցին, երբեմն թագավորն ու կաթողիկոսը, իսկ գենետիկորեն իրար փոխանցած ազատության ոգին երբեք, որը թևածում էր արևելքի եւ արևմուտքի միջև, պահպանելով իր տեսակի առանձնահատկությունը։
Եթե դարերի միջով հետևենք հայրենիքը կորցնելու ենթագիտակցական վախի ելևէջներին, կտեսնենք սարսափը ընդհանրապես մեզ չի լքել։ Ես չեմ հիշում որևէ ժամանակ մեր մեջ եղած լիներ, անգամ ամենաբարձր մտավոր պայծառությամբ օժտված հանճարեղ մեկը, որ կարողանար խաղաղության մեջ ապրել, չվախեներ թաշկինակի չափ մնացած երկիրը կորցնելու մտքից։ To mitigate any current or future bloodshed. Suffice to say is that the government of Azerbaijan does not accept the state of affairs, and I personally have been twice in Baku and have raised it personally with President Aliyev. And you know, as we all know, ceasefires have been violated, especially most aggressively in 2020. And working together with the government of Turkey, they've attained military dominance over Nagorno-Karabakh. It has also repeatedly broken commitments, that is to say the government of Azerbaijan, to permit access to Nagorno-Karabakh, and for the past 7 years has permitted only basic medical necessities and humanitarian food supplies, with an evident intention to create a humanitarian crisis in Nagorno-Karabakh. The United States has engaged in attempts to find a peaceful solution in this so-called frozen conflict, along with the Russians and the French. But the process appears to be breaking down, and pressure is vastly ramping up on the Armenians to give way to Azerbaijan and its partner, Turkey. How far the United States, Russia, and France will go to pressure Armenians to give way in Nagorno-Karabakh is not clear. But the opaqueness of these discussions is itself a sign of concern. At this point, we don't want, in Nagorno-Karabakh today, we have a vulnerable small population surrounded by vastly larger and more powerful military forces of Azerbaijan backed by Turkey. Since 2020, Azerbaijan has been tightening a noose on Nagorno-Karabakh. Its forces have occupied much of the former territory and even territory of Armenia proper. The government of Azerbaijan has broken agreements, and it has made it much more difficult for people to get food and other goods in and out of Nagorno-Karabakh. So, as our government is leading discussions with Azerbaijan and Armenian leaders, we in the Congress have a responsibility to ask, where is all of this headed? What is the Azeri quality of mind? Above all, as these discussions continue, what would constitute adequate safeguards for the people of Nagorno-Karabakh? What is the administration doing to make sure that the capital is not starved into submission or ethnically cleansed? Our country simply cannot accept a risk of genocide or of ethnic cleansing of Nagorno-Karabakh. That's why when we mean by safeguards for the people there, I hope the administration will recognize that. And again, as Ambassador Brownback has said so well in his written testimony, the Armenians of Nagorno-Karabakh do have a right to survival in their ancestral homeland, quote, the right not to be driven out, starved, or blockaded by the government of Azerbaijan. And as our ambassador also says, the United States has a responsibility to hold the government of Azerbaijan accountable for its actions. We have a capacity to stop this religious cleansing, and we must use it. I'd like to now yield to my good friend and colleague, Co-Chair McGovern. Well, thank you very much, and I want to join Co-Chair Smith in welcoming everybody here today for today's Tom Lantos Human Rights Commission hearing on civilian protection in Nagorno-Karabakh. Mr. Phillips and Mr. Evans and Ambassador Brownback, we're honored to have you here. I want to apologize to you in advance because some unexpected business is on the floor, so some of us will be running back and forth, and other members will probably join you as well. But we are here today because there is a growing fear among Armenians who live in Nagorno-Karabakh that they are in danger. Given the history of the Armenian people, no one should be surprised there is fear. It was only 2 years ago that President Biden officially recognized the Armenian genocide of 1915 to 1917, during which 1.5 million Armenians were deported, massacred, or marched to their deaths in a campaign of extermination by the Ottoman authorities. Those atrocities were committed more than 100 years ago, but for many Armenians it feels like yesterday. That is the context in which recent actions taken by the government of Azerbaijan are being experienced and interpreted. Azerbaijan is not Turkey, but it is a close ally of Turkey, the successor to the Ottoman Empire.
People fear the Nagorno-Karabakh conflict, the longest running in post-Soviet Eurasia, could fuel a repeat of the past. It is important to remember how we got here. In 1988, ethnic Armenians living in Nagorno-Karabakh demanded the transfer of what was then the Nagorno-Karabakh Autonomous Oblast from Soviet Azerbaijan to Armenia. As the Soviet Union collapsed, tensions grew into outright war. When fighting ceased in 1994, Nagorno-Karabakh and 7 adjacent districts were wholly or partially controlled by Armenian forces. More than 1 million people had been forced from their homes. Azerbaijanis fled Armenia, Nagorno-Karabakh, and the adjacent territories, while Armenians left homes in Azerbaijan. From 1994 until 2020, intermittent deadly incidents demonstrated the ever-present risk that war would reignite. In April of 2016, 4 days of intense fighting at the line of separation killed hundreds on both sides. Full-fledged war resumed on September 27, 2020. 6 weeks of bloody armed conflict finally ended on November 10th with a Russian-brokered ceasefire. Under the agreement, Azerbaijan fully controls the 7 districts adjacent to Nagorno-Karabakh that Armenian forces had held since the previous war. It also holds a substantial part of Nagorno-Karabakh itself. The rest is patrolled by a Russian peacekeeping force, but still governed by self-proclaimed local authorities. During the 2020 war, some 90,000 residents of Nagorno-Karabakh were forcibly displaced. Today, more than 40,000 are still displaced. Before the 2020 war, the Armenian population of Nagorno-Karabakh was about 147,000. Today, it is estimated to be down to lower than 120,000. Forced displacement can be a tactic used to achieve ethnic cleansing. That's not always the case, but it is sometimes the case. And since the end of the war, a lot has happened. In territories Azerbaijan reclaimed, the government has gradually begun to resettle Azeris who were displaced in the 1990s. It has also taken control of more territory, some in keeping with the ceasefire agreement, some illegally occupied. In September 2022, Azerbaijani forces launched cross-border attacks in which 200 Armenians were killed or went missing, and 80 Azerbaijanis were killed. And then in December 2022, Azerbaijan began asserting control over the Lakhin corridor that connects Nagorno-Karabakh to Armenia. First, a group of activists blocked civilian and commercial traffic on the corridor, leaving thousands of Armenians without access to essential goods, including food and medicines. The Azeri government denied that the activists had its backing, but the International Court of Justice didn't buy that when this February it ordered Azerbaijan to take all measures at its disposal to ensure unimpeded movement of persons, vehicles, and cargo along the Lakhin corridor in both directions. Then in April, Azerbaijan established an official border checkpoint that means local Armenian residents cannot transit to and from Nagorno-Karabakh. The Azerbaijani community wants to talk about Azeri sovereignty, since Nagorno-Karabakh is internationally recognized as part of Azerbaijan. But the bottom line is that the Armenian population in Nagorno-Karabakh understandably feels vulnerable and at risk. So, what do we do about this? What is the pro-human rights response here? It is to ensure civilian protection, which means taking any and all actions we can to prevent further escalation of tensions that could lead to more war and new atrocities. I'm happy to say that many of us in Congress have already been paying attention. I'm proud to be an original co-sponsor of House Resolution 108, a bipartisan resolution introduced by Congressman Frank Pallone and Gus Bilirakis in February, which condemns the blockade and makes recommendations I am sure will be echoed today. They include full enforcement of Section 907 of the Freedom Support Act, and I encourage my colleagues on both sides of the aisle to co-sponsor this resolution. I also think it's important to recognize that the United States government has long supported and facilitated peace talks to resolve the Azerbaijan-Armenia conflict, including through the Minsk Group created in 1992. Multilateral efforts continue, and the Biden administration just hosted both foreign ministers for several days of negotiations last month. Although I might wish for greater transparency about the proposals under discussion, a difficult thing to do during sensitive negotiations, I strongly support these peace efforts because everyone knows a political agreement is the only feasible path forward for this entrenched dispute and the only alternative to more war. I look forward to your recommendations as to how to increase the chances of success. Again, I thank Chairman Smith for his leadership on this, and I again thank all the witnesses for being here. I thank the co-chair.
You'll wait till later. I can wait. Okay. I'd like to now introduce our very distinguished panel, beginning first with Ambassador Sam Brownback. What a career Sam Brownback has had. First as a U.S. House of Representatives member, then a U.S. Senator from Kansas, Governor of Kansas, and then Ambassador at Large for International Religious Freedom. I served when he was the chairman of the Helsinki Commission, and he did an extraordinary job there as well. He has always been a principled and thoughtful voice for human rights and humanitarian concerns, and we are very honored to have him here today. He just returned from a fact-finding mission to Armenia. Our second witness is Michael Rubin, who will be coming to us remotely in a few moments. Is senior fellow at the American Enterprise Institute. He has written several books and many academic articles on Middle Eastern affairs and edited the Middle East Quarterly. He is perhaps best known in Washington, D.C. as the author of over 2,000 opinion essays in print media, and they are very incisive and authoritative pieces. We're grateful to have him here and to be willing to give us his insights. Our third witness is David Phillips, who's an academic visitor, St. Anthony College, Southeast European Studies at Oxford University. He previously served as director of the program on peace building and rights at Columbia University's Institute for Study of Human Rights. Mr. Phillips has served in the U.S. Department of State during the Clinton, Bush, and Obama administrations. He has authored many books, including Unsilencing the Past, Track 2 Diplomacy, and Turkish Armenian reconciliation. Our fourth witness will be John Evans, who served as an American diplomat for over 30 years, including as United States ambassador to Armenia from 2004 to 2006. He's an expert on Armenian affairs as well as the Caucasus regionally. Ambassador Brownback, the floor is yours. Thanks, Mr. Chairman. Appreciate that. Congressman Bilirakis, good to see you here as well, and chairing the Religious Freedom Caucus, I believe, as well. So delighted that you're here. Thank you for the coverage that you've already done of the topics, so there's really no need to cover any of those topics. I will ask that my testimony be in the record as if presented. Without objection, so ordered, and all of your testimonies and any other information you want attached to the record. Thank you, Mr. Chairman. Mr. Chairman, I think just really get right to the heart of it. You've got 120,000 Christians that are being strangled, blockaded by Azerbaijan. It's against the peace agreement. It's against what the International Court of Justice has found. And yet it's taking place. It's being backed by Erdogan, who is the probably the leading Islamist person in the world that's pushing militant Islam of any government leader in the world is President Erdogan. He just got reelected on top of that. And he's got this pan-Turkic idea of a corridor, and the one kind of sliver of land that stands between him and this pan-Turkic corridor is Armenia. And so there were 3 incursions into Armenia proper the week we were there on the fact-finding trip. And this isn't just Nagorno-Karabakh, this is into Armenia proper. And we were at Jermuk, which is a kind of a resort town in one part of Armenia, and you could see the Azeri forces on the other hill from where we were, and the ability for them to just lob artillery into that town at any time is right there. It really reminded me of Sarajevo in the situation there where you had the troops that just surrounded the hills and could just fire in and killed huge numbers of people. On top of this, people say, well, it's not about religion, and I agree it's not a religious conflict, but religion is there, and it's a key piece of it. It'd be hard to believe that this would happen to Nagorno-Karabakh if it was a Muslim population. It's a Christian population. And that's where, to me, I come in standing up for religious freedom and for religious minorities. I think it's important for us to stand up here. Another key thought on this, Mr. Chairman and Congressman Bilirakis, we have seen historic Christian populations being driven completely out of the Middle East, virtually. There's population left in Egypt, but it's been driven out of virtually everywhere else. This is another historic Christian population that's going to get driven out if we don't take some policy moves. And thankfully, we have some that are available to us. But how many more of these do we have to see? And you can see that that's the play that's taking place in Nagorno-Karabakh, that Azerbaijan's going to squeeze the place,
just force the people to leave. You can leave, but you can't return. They'll go to Europe, they'll go to another part of Armenia, they'll come to the United States or Canada, they'll make a nice living. There are a number of diaspora of Armenia around the world now that have done very well, some of them in this room. It's wonderful people. But do we want to see yet another ancient Christian population be driven out of its homeland? Yet another one. And a lot of this is with U.S. weaponry that the Azeris have, or Israeli weaponry that the Azeris have. And I just say, no, we should not have that taking place on our watch and at this time. And it doesn't need to happen. So I've got a few policy recommendations that I've put in here that I think would be important to do. One would be really for Congress to step up and take some of the lead on this. And I think you ought to put together a bipartisan Nagorno-Karabakh Human Rights Act. Just put together a Human Rights Act, not a resolution, an act, a bill, a law, that says here are the minimum standards for what we expect the security to be and the human rights to be able to be for the people of Nagorno-Karabakh. And just state them out there clearly and specifically. 907 already exists that if U.S. weaponry is being used in an offensive fashion against Armenia, this is a violation of that, and that's taking place now. So I think unless Azerbaijan lifts that blockade, that those Section 907 sanctions should be put in place by the president, by the administration. They ought to take place now if they will not lift this blockade. Congress can come in with this Nagorno-Karabakh Human Rights Act, setting basic security guarantees. I think a congressional delegation traveling there would be to Nagorno-Karabakh. We tried to get into Nagorno-Karabakh. We couldn't get in. They wouldn't let us in to the place. But I would think they would let a congressional delegation. I'd hope they would. And if they wouldn't, that would also tell you something that's taking place. I think the American faith community that has really stood up. I chair an International Religious Freedom Summit, and we've got people of all faiths coming together to stand up for each other's religious freedom. And our mantra is pretty simple: religious freedom for everybody, everywhere, all the time. Well, that includes the people in Nagorno-Karabakh, that they should have that religious freedom. They should have that basic human rights standard and dignity to be able to practice their faith, even if it's different from the majority in that region. And that's why I'm here, and part of the reason that I'm standing up for them. And I would hope a broader faith community would stand up to support the people of Armenia and Nagorno-Karabakh as a religious minority in this region. And maybe it's Christians and others for Armenia and for Nagorno-Karabakh that's stepping up in that region. Mr. Chairman, as I left that Yerevan, and you've been there, and you see Mount Ararat just staring over the city, which is such a majestic view from the city and from the airport, it reminds you of the historical significance of Armenia, first Christian nation on earth, before any other nation was, still is. It's been persecuted by multiple empires over thousands of years, the Persians, the Ottoman, Russians, others, and yet they're still there. They are still there. They're still fighting. And they just inspire you with their tenacity, with their courage, their pluck. Armenia, to me, and I put it in my testimony, is really kind of the Israel of Christendom, where it stood there so long, and we should stand with them, and we should not allow them to be driven out of this ancient homeland with the use particularly of U.S. weaponry doing this. And we should stand up policy-wise here, and we should stand up compassionately. We should have, I would hope, Christian activists and others from across this country and world standing up and sending aid and support to the Armenian people like they did during the genocide that took place in 1915. Mr. Chairman, thank you very much for holding this hearing. I think it's a critical one, and hopefully this will spur some action taking place. Thank you so very much, Mr. Ambassador. You know, your Human Rights Act idea is a great one. I had written a bill that never became law called the Azerbaijan Human Rights Act, and the backlash, uninformed, out of Baku was earth-shattering as to what my motives were. There was even one Radio Free Europe reporter
who, because she investigated, she was a stringer, she was a local person, but did tremendous reporting. She got a over 7-year prison sentence. So we had a hearing on her too, and we had people from Radio Free Europe, the head of it, come and testify, and we kept telling Aliyev, release these prisoners, and you're right about the issue of using American weaponry. Remember, Turkey used American weaponry in Cyprus. And so there's been a very poor track record. Of course, Turkey is not Azerbaijan, but there's a coalition, of course, there. So your idea of the Human Rights Act is a good one. We will follow up on it. I thank you for that idea. Mr. Rubin, the floor is yours. Thank you very much. Chairman Smith. Mr. Rubin, if you could suspend for 1 second. Mr. Evans, Pastor Evans. Mr. Rubin's in Portugal. He said to find remotely, but he's there. Okay. Ready? Yes, live from Portugal. Okay. Chairman Smith, Chairman McGovern, honorable members, thank you for allowing me to testify remotely as I was not able to get back on time. It's excellent to see such bipartisan support on this problem. Time is short, so if my detailed testimony is in the record, let me focus on the bottom line. President Aliyev has changed and grown more erratic over the last decade. I'd say his trajectory is almost analogous to what we saw with Saddam Hussein. Secretary of State Antony Blinken is absolutely right to turn attention to Nagorno-Karabakh. And just while we've had 30 years of diplomacy with regard to this problem, just the energy which the current administration has placed on this issue is very much commendable. Now, that said, strategy matters, and so does timing. We need to talk about sequencing. It's one thing to try to get a broad agreement between Armenia and Azerbaijan, but that agreement is going to be meaningless if disputes with regard to the borders are pushed down, are kicked down the road. Because if that happens, then Azerbaijan is going to have an excuse in order not to implement an agreement. It also opens the floor, opens the possibility to have some sort of fake 9-dash line type map. And we've already heard President Aliyev saying, well, Yerevan is part of historical Azerbaijan. We need to nip this in the bud. We can't simply assume that this is a rhetorical excess, the way, unfortunately, we did with Saddam Hussein in 1990 before his push into Kuwait. I would also argue that we need to ensure that the laws which are on the books are actually implemented. The waiver of Section 907 of the Freedom Support Act does not enable diplomacy. Moral equivalence does not work. Impunity invites aggression. It's also an affront to Congress. If the State Department finds that Section 907 and what the waiver requires is inconvenient, then it should go to Congress to pass a new amendment, to pass a new law. It can't simply willy-nilly override U.S. law. I would argue that the logic that we can't enforce the U.S. law because it would impede diplomacy is also inaccurate. Azerbaijan is going to do what's in Azerbaijan's interest vis-a-vis Iran. They're not doing it simply because we're allowing Azerbaijan to have some weaponry, which, as Ambassador Brownback has said, has been utilized against Armenia, not only the Armenian population in Nagorno-Karabakh, but against Armenia proper. We also have on the books the Humanitarian Corridors Act, which dates back to the first Nagorno-Karabakh war and to the Bosnia conflict. The fact is, and we've seen this in the last day, with Azerbaijan using BTRs, armored personnel carriers, to block the Lachin corridor, they are in violation of this. And as far as I'm aware, there's absolutely no waiver with regard to the Humanitarian Corridors Act
and therefore U.S. assistance should stop immediately. There's also the Magnitsky Act, which is another policy arrow in our quiver. Azerbaijan is one of the most corrupt countries on earth. That corruption is clear because despite its tremendous hydrocarbons, its actual per capita income is less than that of Georgia and Armenia, which do not have that energy resource, which basically means that ordinary Azerbaijanis live far more poorly than ordinary Armenians and Georgians do, simply given how so many billions of dollars have flown into the Aliyev accounts, have gone into the Azerbaijani laundromat and caviar diplomacy, and otherwise been siphoned away. Cultural heritage also matters, and I'm sure David Phillips, my good friend, is going to talk about this, but before we impose a peace, we should at the very least have a 24/7, 24 hours a day, 7 days a week video monitoring. We shouldn't just verify, we shouldn't just trust. We need to verify as well in real time. We should focus on incitement. There's going to be no lasting peace if Azerbaijan still incites from school-age kids and in the military against Armenians. The State Department should issue, and Congress should require through an act, an annual report on the state of Azerbaijani incitement. Beyond that, there are any number of other ideas which are out there. I would just say in conclusion, this situation is real, it's grave and growing. President Aliyev has become more erratic, but fortunately, we still have many policy arrows in our quiver which we could utilize. Timing matters. The State Department should be applauded for its diplomacy, but not all diplomacy is the same. It needs to be done right. It needs to be done with a greater strategic overview, and we need to understand the forest through the trees and not simply count ourselves as victorious or wise in our diplomacy if tree counting supplants the forest, which, as the ambassador has said, is the preservation of one of the oldest Christian communities in the oldest Christian country. We should not simply allow that for diplomatic convenience to go by the wayside. And with that, I want to thank the panel for my time. Thank you so very much, Mr. Rubin, for your many excellent recommendations, which we will follow up on, and your insights. I'd like to now recognize David Phillips. Thank you, Congressman Smith, and thanks to Co-Chair McGovern and Congressman Bilirakis for your leadership here and around the world. I'm very pleased to be testifying alongside Ambassador Brownback, Michael Rubin for his unflagging and principled support, and John Evans, who I met many years ago in Yerevan and with whom I've maintained contact. The Commission and human rights advocates everywhere are grateful to President Biden for annually recognizing the Armenian genocide in his Remembrance Day statement. Most of you are familiar with the Turkish-Armenia Reconciliation Commission, which I chaired from 2001 to 2004. The TARC reaffirmed the applicability of the term genocide to characterize the World War I era treatment of Armenians. What we see today is a second Armenian genocide, which is underway. And the United States is simply not doing what it can do to stop this pattern, despite ample evidence of credible human rights organizations. I urge this commission to do more, including visiting Artsakh, to express solidarity there, and to make clear that American values on human rights and genocide prevention not be traded for hydrocarbons or other concessions to authoritarian leaders. As we've learned painfully in many places, deals with corrupt authoritarians end up harming the U.S., no matter the perceived short-term transactional benefits. I also want to commend the U.S. Commission on International Religious Freedom for exposing the horrible destruction of Armenian Christian churches and monuments reminiscent of the Taliban's conduct. The U.S. has several tools it can use here.
Section 907 of the Freedom Support Act is frequently cited. It requires cutting off assistance to Azerbaijan for blockades and aggressive military action. Waivers of Section 907 only harm U.S. credibility. The disproportionate arms transfers to Baku at the end of the Trump administration served to embolden Azerbaijan and Turkey's war in 2020. Another U.S. law on the books since the mid-1990s is the Humanitarian Aid Corridors Act. It provides that no assistance shall be furnished under this chapter of the Arms Control Act to any country when the government of such country prohibits or otherwise restricts, directly or indirectly, the transport or delivery of U.S. humanitarian assistance. It was initiated by Van Krikorian of the Armenian Assembly, and I know Co-Chairman Smith played a very active role and was proud in securing its passage. It is obviously applicable in more areas where human rights violations take place and humanitarian efforts are frustrated. In addition, the Global Magnitsky Act, sanctions, as well as other tools also exist for gruesome and state-sponsored terrorist activities, which I will refer to next. Azerbaijani forces attacked Artsakh on September 27, 2020. They used armed drones, heavy artillery, rockets, and special forces. They were backed by Turkish military and mercenaries, including up to 2,000 Islamist jihadis from Syria and Libya, who were promised a bounty for killing Armenians. Trophy videos of these jihadists show them boasting over Armenian bodies they had mutilated. Within days of the attack on Artsakh, Columbia University launched a research and documentation project on human rights and foreign terrorist activities in Artsakh. It is cited in pending House and Senate legislation. The project, in cooperation with the Artsakh Human Rights Ombudsman, documents Azerbaijan's systematic effort to drive Armenians from their homeland through killings, ethnic cleansing, and deportations. Specific perpetrators of gruesome atrocities intended to advance Azerbaijan's genocidal intent are identified and documented. The destruction of religious and cultural sites is also documented. Here I would refer you to the Cornell University site, which has used advanced satellite imagery to expose this conduct. The overall goal of Azerbaijan was and remains the cultural erasure of Armenians. In violation of the trilateral ceasefire statement of November 9, 2020, Azerbaijan blocked the Lachin corridor on December 12th. Mr. Rubin referred to a recent photo on the bridge leading to Artsakh, where an APC has been parked and is blocking the passage of civilians, many of whom are seeking medical services. Blocking the corridor has left 120,000 Armenians without life-saving medication and health care. Azerbaijan established checkpoints on the border with Armenia. It cut gas, electricity, water, mobile communications, and it is engaged in well-documented daily attacks. The ultimate aim, and let's be clear, is emptying Artsakh of its native Armenian population by subjecting them to physical and psychological attacks, making their lives unlivable. Last weekend, President Erdogan visited Baku and urged further actions to send Armenians the message that they are unwanted. Erdogan's new government includes a foreign minister who has committed crimes against Armenians. These crimes did not occur in the fog of war. It is a stated policy of Azerbaijan. In 2004, Azerbaijani Defense Minister Safar Abiyev stated, "Within the next 25 years, there will be no state of Armenia in the South Caucasus." In 2005, the mayor of Baku addressed a German delegation. "Our goal is the complete elimination of Armenians. You Nazis already eliminated the Jews in the 1930s and 1940s, right? You should be able to understand us."
Ilham Aliyev stated on December 24, 2022, work should focus on a single concept and policy, our return. Now the Great Return Program for Karabakh is being implemented. Inshallah, there will come a time when we develop a second Great Return Program to Greater Azerbaijan. We will drive them away like dogs. It is clear from Aliyev's actions and his hate speech that a second Armenian genocide is underway. The Erdogan regime is a full partner. It has equipped Azerbaijan with the tools to implement its Armenophobia. Erdogan's wife is recorded urging Aliyev not to release 2020 prisoners of war to maintain leverage despite the stated agreement. We know that Aliyev has a record of not keeping his commitments. POWs have not been accounted for, which is a violation of international humanitarian law. A report and study should be issued. We have already conducted research that we can make available. This commission and the administration can do much more. With a national security policy prioritizing democracy, why are the democracies of Armenia and Artsakh being asked to capitulate to the terrorism of Aliyev and Erdogan? In December 2021, the International Court of Justice ordered Azerbaijan to take all necessary measures to prevent and punish acts of vandalism and desecration affecting Armenian cultural heritage. Azerbaijan simply ignored the court's order. In the summer of 2022, the 18th century Armenian church of St. Sargis was completely razed. Subsequently, ICJ ordered Azerbaijan to respect the November terms and allow free transport of the Lachin corridor. We hope that the documentation project on atrocities in Artsakh will preserve evidence to deter future crimes and hold perpetrators accountable. Those perpetrators include not only Azerbaijan, but also Erdogan and his cohorts in Turkey. Erdogan stated, Turkey stands with and will continue to stand with friendly and brotherly Azerbaijan with all our means and all our heart. Aliyev and Erdogan are blood brothers who belong in the dock together. My testimony, which is submitted for the record, details more extensively Turkey's involvement in these actions, including Turkey's use of F-16s and its acquisition of weapons from Russia, which should be actionable under CATSA. The U.S. should look at CATSA, explore ways it's applicable to actions of Turkey and Azerbaijan, and make sure that CATSA is the law of the land and it is fully enforced. I'll leave it there and look forward to your questions so we can speak further. Thank you so very much, Mr. Phillips. Just a point, you talked about the second Armenian genocide. I've chaired 3 hearings on the Armenian genocide. And before the first one, I went and read Ambassador Morgenthau's book, which was written contemporaneously with the horrific genocide that was committed. And to think that, as you have pointed out, this is, we're in the midst of the second Armenian genocide is just, it's frightening. And we need to do more as a country. I think other interested democracies need to do more. So I thank you for your testimony. I'd like to now call on Ambassador Evans and yield such time as he may consume. Thank you, Mr. Chairman, members of the Commission. I find myself in the fourth position here, wanting to associate myself with virtually everything that's been said. All these observations have been remarkably on the mark, and so I would ask that my testimony simply be put into the record, but I will draw a couple of points from it for today. I was in Yerevan in 2004 to 2006. I never dealt directly with the issue of Nagorno-Karabakh. That was being handled by the Minsk group, of course. But nonetheless, I did learn a lot about
what was going on. And I learned a fair amount about Armenian history, which, by the way, is quite fascinating once you get into it. I'd just like to make 3 points about the Armenians in Karabakh, or as they call it, Artsakh. One of the earliest histories recounts that after losing an important battle to the Persians, the Armenians, quote, fled into the forests of Artsakh. That's one of the earliest references to Artsakh and to Armenians being there. Second point, a well-known, well-respected German visitor to the Caucasus in the 1840s reported that the Armenians are, quote, most numerous in the province of Karabakh after Armenian proper, end quote. And the third point, you know, we may think poorly of the Bolsheviks, and particularly of Joseph Stalin, and of many of their policies. But it was not for no reason that the Commissariat for Nationalities made Nagorno-Karabakh an autonomous region within Soviet Azerbaijan. Stalin, of course, was from the Caucasus, and there were many of his colleagues who knew the area well, and they realized that this was a different kind of place and that it needed to have an autonomy, which is, of course, what it received in 1924. Now, there are lots of arguments about whether that was the right thing to do, but my point is simply that it was clear something had to be done because this place was special. So I would maintain that the Armenians are indigenous to Karabakh. Now that claim can be disputed by academic people who draw very careful distinctions, but as was said here earlier, they do have a history in Karabakh. So whether they're completely indigenous or that they just have an important history there, I don't think it makes much difference. And it's not that we should treat indigenous people well and others badly. These people deserve to be treated with respect, whoever they are and whenever they got to Karabakh. Last week, our Supreme Court, I think, did something very, very noteworthy when it sided with the several indigenous tribes out west on the question of adoption of orphans. Now, orphans of indigenous families or background. Now, I'm not suggesting that the Armenians are in any way equivalent to the indigenous people in our out west, but the point is the court decided to strengthen the elements of sovereignty that the people out west, the indigenous people, have, and there should be respect for these groups, and I wish Azerbaijan had that same intent or inclination. I'm going to skip over a lot of this here. One of the points, though, that is sometimes disputed is whether there really is a danger of genocide. I would say absolutely there is. It's been stated here today that the second genocide has already begun. That may be questionable, but I think there is a real danger of it, and it's not only in view of the 1915 precedent, but it's also, as David has said, it's in view of the actions, recorded actions and speech of Azerbaijani officials and politicians, and that also includes politicians in Turkey. So this is real. Now, I'm leaving out some more about the failure of the OSCE Minsk group. It still theoretically exists, but I think it has in some ways outlived its usefulness. It was one of the few fora in which the United States, Russia, and France continued to cooperate despite the increasing numbers of friction
elements of friction between East and West. But I think at this point that process cannot be counted on, and I would join the chorus in praising the State Department for getting back into it. I do believe the State Department calculated wrongly in the last administration, devalued the Minsk Group process, and that was one of the things that led to its collapse. Now, I'll come right to the end here. It seems to me that it's true that there needs to be ultimately a peace settlement, and that's for the people of Karabakh and the Azerbaijanis to work out themselves how they're going to manage to be neighbors in the future. That's not our task today. I think our task today is simply to consider how to preserve the lives of the Armenians in Karabakh in the face of a potentially genocidal threat. I certainly agree with the idea that the waiver of Section 907 ought to be rescinded. I think it should have been done at the same time as President Biden recognized the Armenian genocide. I don't know what's going on in diplomatic conversations, but I think it would be well to urge our diplomats to put the brakes on Turkish and Israeli arms sales to Baku. All the other members of the Minsk group, and Turkey is technically a member of that group, but all the others had basically agreed to preserve the military balance in the Caucasus. Now, Russia, of course, played the biggest role as a supplier to both sides. But when Israeli and Turkish high-tech drones and other equipment got in there, not to mention the F-16s, this really upset the situation and has brought us to where we are. But as the Armenian surgeon who treated Senator Dole advised him, you can't think about the way you were and what you had. You have to think about where you are now and go forward from here. And I think that's what we have to do. I think it would be very good to have some more high-level, and I mean top-level, discussions with Azerbaijan and make it crystal clear that the ethnic cleansing of the Armenians in Karabakh is absolutely unacceptable to the United States. Mr. Chairman, I actually do have some ideas about what ought to be done for an overall settlement. This is not the place for me to share them. I have to commit them to paper, but I'm planning to do that in the next few weeks. I think ultimately we do need a goal so that both sides can see that diplomacy can get to a place where they both have their dignity intact, and people can, on both sides, can accept. It's not going to be a perfect settlement from some people's point of view. As President Biden said in another context, that's politics. Compromise is of the essence. So I'll leave it there, and thank you for calling me to share my thoughts. Ambassador Evans, thank you. Yes. I'd just like to add a thought about the sale. Would you put it on? Just want to add a thought about CATSA. U.S. drones, U.S. components in Turkish drones are being transferred to countries that use them in ways which we don't approve of. We should document that. We should use CATSA, which has never really been fully enforced, as a way of enforcing U.S. interests, and make sure that there's documentation and that U.S. munitions going to Turkey don't end up in the wrong hands. Thank you. So many tremendous ideas and insights, and of course warnings about how this is getting worse. Just a couple of thoughts. Even like the F-16s and the enhancements, I think everybody on this panel here are in agreement that it should not go to Erdogan. But there are other people who
see differently, and certainly the administration might push that forward. So we got to continually monitor that. But let me just, especially with his recent win, Erdogan seems to be even more aggressive and more animated in his goals. And I'm wondering if that is, tipping things even further in the negative. Ambassador Brownback, having just returned, what is the level of concern among the people that you met with? Do they feel that America is doing enough or not enough? Is there more that we could be doing? I mean, I'm a great believer of the Magnitsky Act. I was the House sponsor of that bill. We added it to the NDAA, and it is a very good law for picking out individual human rights violators and the like. And it seems to me if we had a list of people that we felt needed to be sanctioned, perhaps you witnesses have some ideas of who should be on that list. As you know, Ambassador Brownback, you were one of the first ones that got into Darfur during that horrific tragedy. I went as well, but you broke ground. You were one of the first, I think, the first senator or House member to be there. And it wasn't until that leader began to realize that he was indicted by the ICC and he had real penalties hanging over his head like the sword of Damocles that any kind of progress began to be made. So individual sanctioning, I think it was said by one of you, enforcing the law impedes diplomacy. Well, that shouldn't be the case. Let's enforce our laws robustly, particularly on the sanctions regime, to make sure that the laws, the diplomacy does work. So like all of you, I'm very concerned. We are all very concerned here on this panel. And so the idea of the Human Rights Act, we'll get working on that right away, because I was kind of shocked how poorly Baku and especially Aliyev responded when they did the Azerbaijani Human Rights Act. I mean, that's all they talked about. Their Congress censored me. And it was like, okay, just release your prisoners and stop abusing them and torturing them, including the abuse that was heaped upon a journalist for Radio Free Europe. So what else do you think we need to be doing right now? I mean, is the administration doing enough? Are the people saying we've got their backs, they being the people that you met with, Ambassador Brownback? And this, just for the record, this is part one of 2 hearings that we're going to hold. The other one, we're going to invite the administration. I probably will do that through my subcommittee. It's called Subcommittee on Human Rights, Democracy, Subcommittee on Human Rights and Global Health and international organizations. Because, the international organizations, it seems to me, particularly at the UN, they need to do more. We all need to step up. I mean, I remember when the Balkans War was, before they even went into Croatia, I was raising issues. I went over there constantly. I met with Milosevic in Belgrade, and everybody said, oh, there's nothing you can do. And next thing you know, we had hundreds of thousands of people displaced and killed, and rapes was used as a weapon, particularly against the Bosnians. So I raised this, horrible things have already happened, but I think if I'm hearing all of you correctly, we're on the precipice of many more horrible things unless there's a tourniquet put on this immediately. Ambassador. Yeah, Congressman, I completely agree with that. But this is one, and you worked in the former Yugoslavia. You know what was setting up, and you saw it, and you yelled about it, and we didn't do anything. And later we did. I mean, later we recognized Kosovo, we armed Kosovo, and after hundreds of thousands of people are dislocated or killed and raped and everything else, here you got one where a little bit of effort by the United States right now, targeted, I mean, I really think the 907, the Magnitsky targeted, but you actually pop them on something. You stop these weapon flows from coming from us and the Israelis. We need to push on the Israelis not to have the weapons flows going to Azerbaijan. You could actually stop this thing from further developing. I really think both Erdogan and Aliyev are just continuing to push this, thinking we're distracted. Russia's the big deal here. We're not going to do anything because we like Azerbaijan helping us with Iran, so that gives them a free pass card. They can just go ahead and do these things. And I think they're just going to keep doing it until we really actually do something here. And we actually, we've listed several details of things that could happen. And I think if you did that,
you ask about the people. The people in our delegation that met and talked with some individuals there, the individuals, when they found out we're from the United States, and this is primarily a Christian, Jewish delegation, there were primarily Christian groups, Jewish groups that were there, they were ecstatic we were there. They're just happy somebody else cared. They have been so tied in with Russia for so long and so dependent upon Russia to help them. And now the Russians have traded them off, gave them away. They're not guarding the Lachen corridor. They're not keeping it open like they're supposed to, that they could. And so they just feel like they've been traded off by the Russians. But they know the Americans could help them, but they're not there yet. One guy gave us a great example of saying it's like the Armenians clinging to this little life raft. They've been left adrift in the middle of the ocean. They're clinging to this little life raft. And if they swim 100 meters over here, there's a big ocean liner they can get to. But they got to let go of the little Russian life raft to swim over here and to get in with the U.S. and a part of a Western support system. We got to help them. We got to encourage them. We got to tell them we will be there. We are there for you. We'll help you with weapons system to defend yourself, because we did that eventually in the former Yugoslavia. We need to do it now before it gets to be a really wild situation and you get hundreds of thousands of people dislocated. The objective here, I think, is just really clear on Nagorno-Karabakh. It's just to strangle this place and make it unlivable till people just kind of leave and go to Europe, go to the United States, go to Canada, and then it gets populated by Azerbaijan. And it's being artfully done, I think, by the Azeris, because it's just kind of a slow squeeze, so they're letting some humanitarian aid in. They let the gas flow once in a while and then they shut it off other times. But if you're a young person in Nagorno-Karabakh, Artsakh, you're probably going, do I really need to put up with this? I'm just going to go to Europe, or I've got family members somewhere else. I'll just go. And that's the answer we've let people do for 30 years. And you've seen then the vacancy of these historic Christian populations because we've done it. And we'll take them, but that's not what we should force them to do, particularly with these policy levers we have, but we've got to use them now. I think that's the real key of this thing, is that they've got to feel some clear pushback and some line draws. Aliyev does and Erdogan does, or I think they keep pushing. Ambassador Brownback has opened the floor to a nautical metaphor. And this morning when I woke up, it occurred to me that what's happening to Artsakh, and I mean this with no disrespect to the people who are on the submersible, but the messages we're getting out of Artsakh are as alarming as the situation of those poor people on that submersible. So I'm in effect seconding the point of how very serious this present moment is. In June of 1992, Milosevic telegraphed his war plans for Croatia and Bosnia. So we knew well in advance what was coming. Erdogan himself has talked about revisiting the Treaty of Lausanne and seizing territories in the Eastern Mediterranean in order to capture the gas fields that are there. We should take him at his word. We have advance warning. If he does that, then NATO is called into question. Our ally Greece and Cyprus are at risk, so we should read the writing on the wall and take preventive measures. Thank you so very much. Mr. Rubin, anything you wanted to add? Do you think some of the past models are inadequate, like Kurdistan, in terms of what the international community has followed? Well, what I would argue is that the United States has much more flexibility than perhaps our diplomats realize. So, for example, there is an assumption which we often hear repeated by U.S. diplomats, by Azeri diplomats, and by those who want to carry water for Azerbaijan, which is Nagorno-Karabakh
is under the sovereignty of Azerbaijan. If we actually look at the diplomatic record, there is more flexibility there. The idea was that the borders would be addressed peacefully, and therefore final sovereignty couldn't be determined until that happened. That's why we have more flexibility in what models we might propose to Azerbaijan. So, for example, on one end of the spectrum is the Kosovo model, which has extreme parallels to what we see with regard to Nagorno-Karabakh today. There's also the UN Trust Territory model. If we look at the Federated States of Micronesia, if we look at Palau, if we look at various countries in Africa, this is a model which the United Nations has used. And actually, it was a model that almost came into play with regard to Armenia, dating back to the League of Nations, when unfortunately the US Senate failed to ratify a specific proposal to make the US the trustee for Armenia. The entire history of the Cold War and the area of the South Caucasus would have gone differently had it not been for a few votes back in 1920 or so. Iraqi Kurdistan is also a model that could come into play, where basically Iraqi Kurds have basic autonomies, basic protections written into the Iraqi constitution. All I can say right now is, as was said by, I believe, Ambassador Evans, it's unconscionable to take a democracy like Artsakh and subordinate it to a country that, according to Freedom House, is not only not free, but is actually less democratic than Burma and Russia. And so what we need to do is take a step back and recognize the symbolism of what we are doing. We shouldn't try to rush diplomacy, rush a solution to the US political calendar, but rather we should look at what the best possible outcome would be for US national security, as well as for the people of Nagorno-Karabakh. The last point I would make very briefly is we heard the nautical metaphor. What comes to mind as a historian is what we saw in 1973 in Egypt. While some people are willing to say, you know, Armenia has traditionally had a relationship with Russia, therefore we need to embrace Azerbaijan. Back in 1973, rather than dismissing Anwar Sadat as a Soviet proxy, more agile diplomacy, which started during the Nixon and Ford administration and continued in the Carter administration, decided that Egypt could be flipped. And that's what enabled the Camp David Accords and the first major peace treaty allowing for Arab-Israeli peace. We need to take some lessons from the past, lessons from other parts of the world, rather than try to rush through diplomacy in the final years of the Biden administration's first term or the Biden administration period. Thank you. Thank you so very much. Without objection, Gus Bilirakis will assume the chair, member of the executive committee. I have to, like my good friend McGovern, Jim McGovern, have to go and give a speech, and I apologize for that. But we will follow up on this Human Rights Act, which you have recommended, Ambassador Brownback. And without objection, I'm happy to invite Frank Pallone, my friend and colleague from my state of New Jersey, to join the panel and ask such questions as he would like and make such statements. Thank you, Frank. Thank you. Thank you. Thank you very much, and it's an honor to be in the chair and actually fill in for the great Chris Smith, and he is great, by the way. Folks, yeah, I'm going to have Mr. Pallone, who's the former chairman of the Energy and Commerce Committee, now ranking member and a very good friend. Wonderful, wonderful individual, a very effective member of Congress. I'm going to have him ask any questions or make a statement if he'd like. Please, I yield to you, sir.
Thank you, Congressman Bilirakis. I have a statement for the record that I'd like to submit, if I could. Without objection. So, but I do want to highlight some parts of it. I mean, I wasn't here for the whole panel, but I don't want to repeat anything that you have said. But I did want to highlight a few things. The witnesses and the members and witnesses have clearly stated that this is a man-made crisis purposely created by the Aliyev regime to severely worsen the quality of life for the people of Artsakh. And I want to make that clear. Aliyev has not been subtle about alluding to the Armenian genocide when discussing Artsakh and removing people from there, nor has he attempted to hide his ongoing deadly incursions into Armenia itself. And he is clearly taking premeditated steps to remove the indigenous Armenian population from Artsakh and depriving them of the opportunity to live freely, democratically, and with dignity in their land of their ancestors, which is a clear sign of what I would call ethnic cleansing that we can't ignore. And I point out also that this follows the pattern set forth by the unprovoked war by Azeri forces in 2020 that destroyed civilian infrastructure, left thousands of people dead, and displaced tens of thousands more from their homeland. But unfortunately, at the time, little was done to hold Azerbaijan accountable, which is a pattern that has continued in the months and years that followed. And I heard Senator Brombach, I can't help but call you Senator, point out that if we don't do something, they're just going to continue to do the same. And that's the pattern here. He felt, Aliyev, that he could get away with this blockade, you know, and he's not going to reopen the Lachin corridor because unless we do something to force him to do that. Now, you know, I'm not going to get into the documented evidence of the tragic effect of this blockade on innocent civilians, I mean, and the fact that it continues. But I think that, again, the many statements of disappointment and concern by international leaders has not halted Aliyev's deadly campaign or his continued sable rattling. I mean, what's I think particularly is unfortunate is that he's actually sending his own minister and talking about having some kind of settlement over the the demarcation between Armenia and Azerbaijan, but continues this deadly campaign as he continues to meet. Even my understanding is the two countries are going to be meeting here in the United States in the next few weeks to talk about settling the territorial disputes between Armenia and Azerbaijan. But at the same time, he continues to force this blockade and displace or attempt to displace more people in Artsakh. So I think that the only thing that has to be done here is that the United States has to leverage every diplomatic tool at its disposal, including sanctions, to finally bring some pressure on Aliyev to stop, to continue this blockade in Lachin. And I do think that our country has a critical role in bringing these aggressions and expansionist behavior to the end. We talked about other countries, Russia, other countries, but I think we're the key. If we don't do something, then nothing's going to happen, and this blockade is going to continue, and the effort to try to remove the Armenians from Artsakh is only going to continue. And again, as discussions between Armenia and Azerbaijan are reportedly set to resume here in Washington as early as next week, I have to call on our administration to take every action necessary to prevent Azerbaijan's militaristic behavior from dictating the terms of a final agreement. That's the other thing. In other words, if we do have a final agreement between the two countries, between Armenia and Azerbaijan, I think what he's trying to do here is to make the displacement and the elimination of Artsakh as a fait accompli, and so it's become a diplomatic leverage point, if you will, in those negotiations. Half of the, I'll end here, my colleague, Mr. Bilirakis. I was the founder and continue to be the co-chair of the Congressional Caucus on Armenia. I want to thank everyone. Mr. Bilirakis is also one of our co-chairs. I appreciate what the Tom Lantos Human Rights Commission is doing here. I think this is very important. And we in the Armenia Caucus, which is bipartisan, stand ready to do whatever we can with
the information and the suggestions that are being made by the Commission. So thank you again. I yield back. Thank you. I appreciate it. I thank the ranking member, and I appreciate you allowing me to work with you side by side on these issues affecting the Eastern Mediterranean and, of course, the Caucasus, Greece, Cyprus, of course, and Armenia, very dear to our hearts. And I appreciate seeing not my fellow cousins, because I'm a Greek American, in this room. There's not even a seat that's vacant, standing room only, and it really makes a difference when you come up to Washington, D.C. And to have the panel, these distinguished presenters, and I am a little partial to Ambassador Brownback. He did an outstanding job and excellent presentation, sir. Of course, I couldn't have said it myself. I'd like to see you as the next Secretary of State in the next administration, because I know things will get done. The right thing will happen. The F-16s, folks. I mean, here, that's another example, and thank you, sir, for bringing that up. We shouldn't be selling F-16s to Turkey. There's so many reasons why not, and yet we're on the verge of doing that. Now, I really implore you to contact the leaders in the Foreign Affairs Committee, even the Armed Services Committee, both in the House and in the Senate. You have a friend in Menendez, there's no question. He's married to an Armenian woman, I understand. But the others are kind of on the fence. And you can make a difference. And it has to be approved by Congress. So I just don't get it, Ambassador. I don't get it. I don't get it. What is in it for us, the United States of America, first of all, but our allies in that particular region? We've got to prevent that from happening. You know, again, take Erdogan, just like the gentleman said here, Mr. Phillips, take Erdogan for his word. Take Erdogan for his word. The rhetoric that's coming out of Turkey is unacceptable as far as I'm concerned as a United States citizen. So I do have some remarks, if that's okay with y'all. I have some prepared remarks. For over a half a year, Azerbaijan has enforced an extended blockade of the Lakish corridor. I'm sorry if I mispronounced that. In violation of the 2020 ceasefire, I never had a problem with it until now. Azerbaijan has intentionally created an ever-growing humanitarian crisis by preventing the movement of food, fuel, medicine, supplies, and electricity to Artsakh. That's 120,000 people trapped and subject to a systematic effort by the Azerbaijani government to delegitimize and depopulate the ethnically Armenian Republic of Artsakh. And, you know, the history, like you said, the first Christian nation. It's not going to go, folks, they did it in Asia Minor with my people, and it's still going on. How many Christians are left in Turkey? Maybe 2,000, 2,500 Armenian Christians, Greek Christians, Jews, very, very few. And this is, they're discouraging these people. They're encouraging them to leave their homeland. It's what's happening. So, folks, we're seeing history repeat itself. That was another reason why I was so very happy to be actually the Republican co-sponsor, the primary co-sponsor of the Armenian Genocide Resolution. History is repeating itself. Coordinated Turkic and genocidal efforts to cleanse Armenians from their native lands. While we can't change the past, we must act now to stop another Armenian genocide.
I appreciate the testimony from this esteemed panel and the calls for an end to the Section 907 waiver of the Freedom Support Act, which would prohibit the sale of military equipment to Azerbaijan. You're selling it to Azerbaijan, it's just like selling it to Turkey. There's no justifiable reason to continue this waiver when Azerbaijan has clearly used this equipment to wage an aggressive war against Armenia, commit war crimes against innocent Armenians, and enforce the current blockade. This is terrible what's happening in this day and age. As a co-chair of the Armenian caucus, and we have our leader here on the left, I have campaigned with the caucus for years to end the presidential waiver, and I will continue until the United States can guarantee that no American-bought resources will be used to perpetuate humanitarian crisis, genocidal campaigns, or target the innocent. And that's what's happening right now, folks. This is also very personal to me, as I said, as a Greek American and Orthodox Christian, a fellow Orthodox Christian. I view the Armenian people as my brothers and sisters, my cousins, in some cases, in faith, with a shared cultural heritage. Similarly, Greece and Armenia have both been victims of Turkey's aggression and destabilization. That's why we have to work together, folks. We're powerful when we're united and we work together for the same cause. So I have a question for Mr. Phillips. I appreciated in your testimony Turkey's culpability and steps Congress and the U.S. government should take regarding Turkey's destabilization, again, the destabilizing actions. What I wanted to ask the panel, and I can start with Mr. Phillips, and if the panel would comment, I'd appreciate it. Okay, so I wanted to elaborate more on Turkey's liability as it pertains to the horrific human rights abuses against ethnic Armenians since 2020, and then any additional actions the U.S. can take to hold Turkey accountable. Again, thank you for giving me the opportunity. We'll start with Mr. Phillips, and anyone else who would like to comment and respond, we'd appreciate it very much. When we look at Turkey's actions over the past 7 years, it seems as though Erdogan has released his inner Stalin. 150,000 people have been discharged from their duties. Many police officers and members of the armed services are either in jail or now unemployed. We should document that for the international community and for our own purposes, so that Erdogan's track record of abuse is known to us all. We should also recognize that Turkey uses its NATO membership as a free pass. If Turkey applied to join NATO today, its application would be just thrown in the rubbish bin. It doesn't qualify for NATO membership because it's anti-democratic, it's hostile to human rights, and it works against U.S. interests. Here I'd like to mention the Kurds of Syria. 11,000 have been killed, 24,000 injured, fighting at our behest against the Islamic State. And we just turned a blind eye to that. Little appreciation, certainly no thank you. That's the bottom line. And the world watches and they see how we have behaved in Syria, and it undermines our credibility worldwide. What about Cyprus being occupied for all these years? The northern part of Cyprus, the occupied territories, is another NATO nation, you know, it's illegal, and we turn a blind eye to it. Thank you, sir. Yes, please. If you'd like to comment, please. I would simply associate myself with David's remarks. I think it is very difficult right now to bring attention to this problem in the South Caucasus, precisely on account of the war in Ukraine and the fact that everything is being brought into
into play against Russia. And that's making it difficult, I'm sure, for the State Department and the administration. Let's hope that situation can be brought to a peaceful close soon. Thank you. Congressman, I was involved when Andrew Brunson had been taken as really a political prisoner by Turkey. They wanted Gulen sent back to Turkey from the United States, who is in sanctuary in the United States. And Turkey just kind of, they'd listen to us, wouldn't do anything. It wasn't until the president threatened to put sanctions on steel tariffs and does this, and Andrew Brunson becomes the most expensive political prisoner in the world, that he gets free. Exactly. So I think, you know, this is what they understand is something that actually pops them. And I think you got to look at doing something like putting tariffs on steel exports from Turkey and say this is, you know, if you're going to continue to do this and back this in Artsakh, Nagorno-Karabakh, we're going to put these tariffs on. If that's what you're going to do and strangle and starve out this 120,000 people, that's the only thing they'll react to, that they'll respond to, is something of that nature. Thank you very much. Mr. Rubin, would you like to comment also on the, if you want to elaborate on the F-16s, we'd appreciate that as well. Absolutely. First of all, it's important to recognize that the 2020 Nagorno-Karabakh war was an inspiration for Russia's renewed invasion of Ukraine. Aliyev was able to get away with force and changing borders in that way is something which Putin certainly observed and internalized. When it comes to the F-16s more broadly, and how it relates both to Turkey and to the peace in the South Caucasus, it's important to calibrate U.S. policy to reality rather than wishful thinking. It's important to calibrate U.S. policy to the present rather than the record of the past. The fact is that while Azerbaijan might be important for Ukraine, Azerbaijan, like Turkey, is playing both sides of the issue. It's become one of the biggest sanctions busting tools which Russia has. When it comes to the F-16s, and Turkey is a NATO ally, let's not forget that under 20 years of Erdoganism, more than 30 million Turkish school children have been indoctrinated from kindergarten through 12th grade. Let's not forget that the entirety of the Turkish military has been remade in Erdogan's image. Now, Turkey often says, and the State Department will repeat, that Turkey is has the second largest number of men under arms in NATO, and therefore making Turkey happy and the F-16s to Turkey are just too important to walk away from. It's always a horrible thing to try to make democracies pay concessions to appease dictators. But the fact that Turkey has the second most men under arms in NATO is irrelevant, because it doesn't matter how many troops you have under arms. What matters is how many of those the government is willing to use in the service of NATO. And when it comes to Turkey, they're simply not on the same page anymore. The fact of the matter is the F-16s, which Erdogan demands, are more likely to be used against Iraq, against northern Syria, against perhaps Armenia and Nagorno-Karabakh, as they were during the 2020 war. They're overflying Aegean islands that are owned by Greece and are fully Greek sovereign. The fact of the matter is, it's a far greater threat to stability in the region to give F-16s to Turkey now, because they could be utilized in an intra-NATO war with Greece, than any advantage they would have
in terms of unity vis-a-vis Russia. If Turkey wanted to show its unity vis-a-vis Russia, it would lift its hold on Swedish NATO membership. Again, and just in conclusion, we've got to calibrate our diplomatic and our military strategy to reality rather than wishful thinking. Unfortunately, this is not yet the case. Couldn't agree more. You said it all right there. Folks, I have a couple more questions, and I know that the chairman will be back if he possibly can. So the one question is for the panel, for Mr. Rubin, Mr. Phillips, and Mr. Evans, actually. And if the ambassador wants to chime in, he's certainly welcome. It is important, a matter of life and death, for Armenians that we come to an accurate judgment about Azerbaijani intentions. What evidence in words and deeds, why does the administration not give these disturbing signs adequate weights? And I know you kind of discussed this, but please elaborate if you wish. We'll start with Mr. Rubin. Thank you very much. What I would say is that, Ilham, we need to recognize that the root of the dispute at this point in time is not simply a result of grievance over a land dispute with regard to Nagorno-Karabakh. It's an ideological dispute. It's the irredentism which Ilham Aliyev is now embracing, in which he not only will say that all of Nagorno-Karabakh should be under Azerbaijani sovereignty, no questions asked. But he will also say, and I know, for example, the Armenian Association of America and other groups have created lists of these examples, that Yerevan is historically Azerbaijani. That's like Turkey now saying Athens is historically Turkish. No one is anti-Turkish in this room or in the US government. No one is anti-Turkish necessarily in the region. What everyone wants is the same goal: a Turkey willing to live at peace with itself within its borders. And the same thing is true with regard to Azerbaijan. We need to nip Ilham Aliyev's irredentism in the bud. Any sort of wobbliness is simply encouraging greater instability down the line. We don't want to sacrifice long-term stability. We don't want to have long-term instability for the convenience of a short-term promise of peace in our time. Very good. Mr. Evans, would you like to comment, sir? I couldn't say it any better than Michael did there. I agree. Yeah, pretty amazing. Well, we have Mr. Phillips, and if you'd like to comment, we'd appreciate that, sir. So during the first days of October, we launched a documentation project on Azerbaijani atrocities and terrorist activities. We have exhaustive information, including statements, profiles of commanders. This is the kind of work that the U.S. government should have done. We stepped in and did it, and we have a volume of information that would be extremely useful to members of Congress and other human rights advocates. We'll be more than happy to make it available to you and your colleagues. Let me also state that when I chaired the Turkey-Armenia Reconciliation Commission, what Turks would repeat like a mantra is, we will never act under duress. Well, what we learned from dialogue over 3 years is that Turks only act under duress. And if you don't keep the pressure on them, if you don't show them what duress means and exact a price for their crimes, they'll continue to do what they have been doing. The same can be said of Aliyev in Azerbaijan. So it's time for some tough love. Exactly. And you brought the example that the ambassador gave with Pastor Brunson. That's the only thing that got things that's moving. What they understand.
I spoke to President Trump about this prior to on the Air Force One, prior to the sanctions, and it works. It works. We want them to be our allies. We want them, and we need them if they act properly and are good allies and true allies, NATO allies. So, in any case, I have another question here, and this is for Mr. Rubin and anyone else who would like to comment. Since the administration has already engaged as a leading party in the discussions over the future of Nagorno-Karabakh, does this not mean it has taken on some responsibility for the result? That is, if the result is tragic, will the administration bear responsibility? Mr. Rubin, please. I mean, this is very brief. Certainly, all U.S. diplomacy should occur through the filter of responsibility. We don't want to be party to an irresponsible agreement. We don't want to be party to an agreement of convenience that might look good on paper, but doesn't have a chance to actually bring peace to the region. I think we just need to see the biggest picture here, which is if after Armenia, I mean, what Russia is doing right now, considering that Russia is one of our top adversaries, is symbolically showing that if you choose democracy, as Azerbaijan flirted with in the 1990s, as Georgia embraced in 2008, and as Armenia embraced in 2018, that if you choose democracy, fine, but you're going to lose a third of your territory. We don't want to assist Russia in sending the signal to the peoples of the region, which is why it's essential that we begin to reward democracy. We begin to reward countries, recognized or not, that are doing the right thing, rather than acting in the service of dictatorships, which again, according to Freedom House, have even less freedom than Russia today. Thank you. Thank you, sir. Anyone else want to comment on that? Mr. Chairman, could... Yes. Oh, well, I was just going to say, this point really bears working on. My first bill that I put forward was working in Central Asia primarily. And what you would see taking place is as these places would kind of flirt with democracy and open societies, which is what we want, that's what we support, we think people thrive the most in that type of setting, the Russians would initially at that time just kind of do everything they could to be subversive of that, and now it's not even in a subversive fashion, it's just overt, that they want to quash any sort of democratic tendencies. Well, that's what you're seeing now take place in Armenia, is that you've got some open society movements taking place, and then what did the Russians do? They pull back. The Lachin corridor gets shut down, and so that, to me, says we've got to step in more aggressively than when the Russians are trying to quash a nascent democratic movement, and that we bear more responsibility because they're used to our response being, well, okay, they tried and it didn't quite make it, and we'll just go on some other place in the world and try to do good. No, that just sends the wrong signal. That means we need to step up more and try to help with those tendencies, and whether it's working with people and building their economy, whether it's helping them with military systems in Armenia, I think these are things that we ought to open up to in the thrust of a broader discussion about supporting democracy in face of a Russian aggressive response against it. Very good. Thank you very much, Ambassador. Anyone else want to comment? Yes, sir. please. Yes, sir. So there is a doctrine that was adopted by a majority of countries in the UN General Assembly called the responsibility to protect. That gives cover to the United States and anyone else who wants to intervene to save innocence. We should look at the responsibility to protect. It's known by R2P. We should exert it as a way of saving people from aggression. There is a body of international law
that exists. It just hasn't been used. We have to demonstrate that we're capable of giving it life and enforcing it and bringing to bear the full power and values of the United States in service of humanitarian action. Excellent. That leads to my next question. Has Azerbaijan treated Armenian cultural and heritage in Azerbaijan and territories occupied? What do you think would happen to centuries of Armenian cultural and religious heritage if the Armenians of Nagorno-Karabakh are forced to evacuate? I know what's happened in the northern part of Cyprus, the occupied territory, and in Turkey as well. But I want to give the priests and the clergy so much credit, because you said that these customs and traditions, and of course, the state has survived all these centuries, and I believe it's because of the influence of the clergy, and we appreciate you so very much. Thank you for being here too. It really means a lot, and you have so much influence in our communities, and I appreciate you stepping into the arena and not going back, because I know you care so very much, and this is very important. It's vital. So if someone can answer that question with regard to the cultural and religious artifacts, what do you think might happen? What's going on now? Simply put, they would be destroyed. Armenian culture would be whitewashed. Armenian churches would be turned into mosques, as we've seen in Turkey. So we have to recognize that there's a very high price to pay for neglect, which is not only the disappearance of Armenian culture, but the values of tolerance and compassion that define Christianity and the Western world. It's important to be counted here in service of humankind. Preserving Armenian culture in Turkey and in Azerbaijan is critical to future progress. Yeah, you know, these people, folks, again, it was said very well, and I can't add much more, but they want to be in their homeland. Of course, I guess the ambassador brought it up. Yeah, you have a nice life here in the United States, the greatest nation on the face of the earth, there's no question. You can practice your religion, your culture, your traditions, all your values. But these people want to be in their homeland under the right conditions. I mean, I see it everywhere I go. So in any case, I know that Mr. Rubin wants to add something, and then if there's anyone else with regard to that subject, please feel free. Thank you, sir. I agree with what David said. I just want to point out one additional angle. My fellow co-panelists have mentioned at various times the Israel's actions and how they've contributed to the current difficulties in terms of provisions of military technology to Azerbaijan. We've also talked about the need for the United States to diplomatically convince Israel that perhaps it's not entirely in its interest to continue blind support for Azerbaijan. The issue of cultural heritage is one of those issues, those buttons we can press. Precedent matters. And so how can Israel expect the international community to rally behind it, to embrace the importance of preserving Jewish cultural heritage in the West Bank in the face of some Palestinian leaders who would like to see it entirely destroyed? If Israel is not contributing to the preservation of Armenian heritage in the Nagorno-Karabakh, if Israel is siding blindly with a regime which denies the historical existence of Armenians on that land,
despite archaeological, literary, and other historical evidence, it's setting a very dangerous precedent for itself. And when it comes to precedents, it's not just in terms of Israel and the protection of its own cultural heritage, of Jewish cultural heritage, but also with regard to the precedent of the need for defensible borders. Thank you. Thank you. Yes, sir. Please. So as a Jewish American, I'm astonished by the fact that Israel refuses to recognize the Armenian genocide. That should change. That must change. If Israel is going to be a force for good in the world, it needs to be counted with the victims. To do otherwise is a betrayal of its own history. Mr. Chairman? Yes. I would just point out that I think it's about 2020, that Hagia Sophia in Turkey, at one point in time, the greatest church in Christendom, and an amazing building, absolutely amazing. You've probably been there. Yeah. I'm just stunned by it. President Erdogan changes into a mosque. What do you think will happen to the cultural sites within Armenia where that's your precedent, and that's the sort of bold step that had global implications that he's willing to take? Yeah. What do you think Azerbaijan, with Turkey's backing, is going to be willing to do in Armenia, where you're trying to create a pan-Turkic area? I think you're going to continue to see these cultural legacies just get destroyed or changed or altered. And this isn't good for anybody. This isn't good for Turkey or Azerbaijan either. I mean, people should recognize the cultural legacy and heritage that's here and honor it, and be willing to live there side by side with it in peace. That's the way forward for us as a world. Otherwise, what you're caught in is what we're getting caught in here, which is this clash of civilizations that Huntington wrote about, and that's what you're seeing taking place here. It's just not the route forward, and we've got to stand up and protect these sites so you don't get caught in a vicious cycle of these continued pushing and destruction back and forth of civilizations. To your point, thank you, sir. To your point, sir, I believe you're the one that said it. Erdogan said that he was going to do this, and nobody believed him. He was going to turn Hagia Sophia into a mosque. No one believed him. And guess what happened? It happened in 2020. I was there in 2019. And so you know, take him for what he says. Take his word for it. Again, no consequences whatsoever. No consequences whatsoever. Well, anyway, thank you very much. Does anyone else want to add to what was just said with regard to this subject? Well, I appreciate y'all very much. I guess Mr. Smith is not able to come back, Chairman Smith. So I think we've had a good discussion, and I appreciate the panel so very much. And thank all of you for being here. God bless you. And thank the priests because they're sticking their neck out for their homeland and their faith and their traditions, and we love you. Thank you so much. God bless, and this hearing is adjourned.